Ողջույն սիրելի բարեկամներ, այս տարի առաջին անգամ ուղիղ եթերով երկրպագություն ենք անում, որը բոլորիդ հասանելի է արդեն, ամենտեղ մենք հղումները տեղադրել ենք, որպիսի ում որ պլատֆորմը հարմար է, դրանով էլ կարողանա մուտ գործի։ Նախքան կմիանաք, ես տեսնում եմ դեռ շատ մարդ չի միացել, Ախքան բոլորը կմիանան, մի քանի խոսք ասենք տարվա հետ կապված, նոր տարի է, բոլորը ես տավանդության իար շնորհավորում են, մենք էլ ես էլ Կարենն էլ մի երկու խոսքով մինչև ծառայությունը սկսել ենք, շնորհավոր ենք, դժվար տարին անցավ, թե անհատապես, թե անձնական դժվարություններ կար շատ, թե ազգովի դժվարություններ տարանք, դա Աստված, որ այն հետևում մնամ, այլևս չանդրադառնանք դրան, այլևս առջևում նման խոչընդոտներ, խնդիրներ, դժվարություններ չլինեն և լացուսուկ չլինի, մենք գիտենք լացուսուկ երկնքում չլինի, սպասում ենք դրան վերջնականապես, Սական եթե լինի էլ թող շատ աննշան բաների հետ կապված լինի այդ լացը։ Աստված օրհնի խաղաղ հաղթանակներով լի տարի լինի յուրաքանչյուրիս համար։ Խնդրեմ Կարեն, դու ինչ կավելացնես։ Շնորհակալություն միանալով Զավենի մաղթանքներին, կուզեի որ հիշենք, որ օրը ու ժամը չի որոշում, թե տարին երբ է սկսում, ամեն օր մեզ համար նոր կյանք է, ամեն ժամ մեզ համար նոր հնարավորություն է, որ այս կյանքում պայքարենք և մեզ դրսևորենք այնպես, ինչպես որ աջո է Աստծուն, և կմաղթեի, որ ժամի վրա կանգ չառնենք, այլ ամեն պահ Աստծո հետ լինենք և Աստծուն փառավորենք. Որը շատ դժվար է այս նեղ ժամանակներում, որ կա սովի նշաններ, կա բնականաբար պատերազմի դեռ թարմը հետքեր, դրա համար պետք է փորձենք պայքարել, ինչ եմ դա ասում, որտև նեղության ժամանակ մարդը հակված է լինում իր զգացումներին ավելի շատ վստահել, քան տիրոջը։ Դրա համար կոչկան էի, որ Աստծուն վստահենք, զգացումներն էլ ուղղակի տիրոջ հետ միասին կիսելով առաջնորդվենք։ Բարի, անցնենք ծառայությանը, եկեցենք աղոթքով մի կարճ, աղոթենք մեր երկնային Տեր Աստված, շնորհակալ ենք, որ պարգևել ես մեզ այսօրը, կարող ենք հանգստանալ, խաղաղվել, ծրվել բոլոր իրարանցումներից, բոլոր տարատեսակ խնդիրներից, գործերից և նվիրվել այսօր քեզ, նվիրվել այսօր քո խոսքին, օգնիր, որպիսի կարողանանք քո Սուրբ Հոգով առաջնորդված ուսումնասիրել, հագինալ, լցվել քո խոսքով և հնարավորության դեպքում կարողանանք նաև միմյանց փոխանցել։ Ամեն բան խնդրում ենք Հիսուսի անունից, ամեն։ Ամեն։ Այսօր նոր տարում մենք սկսում ենք նոր թեմա, Եսայի Մարգարեի գիրքն ենք ուսումնասիրելու, այսօրվա թեման հիմա դուք տեսնեք ձեր էկրաններին, ամբողջ այս երանցյակ երեք ամիս Մխիթարեք իմ ժողովրդին խորագրով այդ թեման կնայենք, Մխիթարելը շատ լավ բան է, ես անձամբ ինքս իմ վրա զգացի ես վերջի մեկ ամսվա ընթացքում և հենց այդպիսի մաղթանք ունեմ, որ հոգատարության, Մխիթարության տարի լինի միմյանց հանդեպ։ Եվ հենց դրանով է սկսում ենք այս տարին այս երամսյակը։ Մենք առաջ
քննարկենք Եսայա առաջի գլուխը։ Հույսով եմ ձեր էկրաններին երևում է, որքան հնարավոր է մեծացրած այդ առերը։ Կարդանք, ոչ այդ մեզ բարի շաբաթ են մաղթում, բոլորդ էլ կոչ եմ անում կոմենտների մեջ գրել, ես տեսնում եմ, կարձագանք եմ, կմասնակցեք նաև դուք էլ հարցերի պատասխանին, եթե ուշ է լինում, կարևոր չի, ես կանդրադառնամ, կքննարկենք։ Ամոսի որդի Եսայու տեսիլքը, որ նա տեսավ Հուդայի և Երուսաղեմի մասին, Հուդայի թագավորների Ոզյայի, Հովաթամի, Ակհազի և Եզեկիայի օրերի։ Լսիր, ով երկինք, ականջ դիր, ով երկիր, որովհետև Տերն է խոսում. Ես զավակներ սնուցեցի և մեծացրի, բայց նրանք ըմբոստացան իմ դեմ. Եզը ճանաչում է իր տիրոջը և Էշը իր տիրոջ մսուրը, բայց Իսրայելը ճանաչողություն չունի և իմ ժողովուրդը իմացություն չունի։ Վայ մեղավոր ազգին, անօրինությամբ բեռնավորված ժողովուրդ, ճարագործների սերունդ, ապականված զավակներ, նրանք լքեցին տիրոջը, անարգեցին Իսրայելի սրբին, հետ քաշվեցին։ Ինչու եք դեռևս պատժվում, ապստամբությունը շարունակելով, ամբողջ գլուխը հիվանդ է, ամբողջ սիրտն է նվաղած, ոտքի ներբանից մինչև գլուխ առողջ տեղ չկա նրա վրա, կապտուկներ, ծերքեր, փարախալի խոթեր, որ չեն մաքրվում, չեն վիրակապվում, չեն մեղմացվում ձեթով, ձեր երկիրն ամայացած է, ձեր քաղաքները հրոճ արագ, ձեր հողերի բերքն օտարներն են ուտում ձեր աչքի առաջ, դրանք խոպանացած են օտարների կողմից կործանվածի նման, Սիոնի դուստրը մնացել է լքված, ինչպես մի խրճիտ այգու մեջ, ինչպես մի հուղակ վարունգի սրտ արտում, ինչպես պաշարված մի քաղաք, եթե զորությունների տերը թողած չլիներ մեզ վեր ապրող, կլինեինք Սոդոմի պես, կնմանվեինք Գոմորին։ Շատ հանդիմ մանալից, այսպես ասենք, տեքստեր, անցնենք հարցերին, քննարկենք միասին, բարի շաբաթ, բոլորով ովքեր մաղթում են ձեզ նույնպես, նայենք տեսնենք, թե թվերի հետ կապված, Եսայ Մարգարեի գիրքը մոտ երբ է գրվել, մոտ Եսայան երբ է ծառայել, որպեսզի գուշակությունների կողմ չընկնենք, դա քննարկելու հարցի կարծում եմ, թվականները ցույց տանք էկրաններին, Ոզյան նշում է այդ թագավորների օրոք են նա ծառայել, Եսայան, Ոզյան 790-739 թվականներին է, եղել մեր թվարկությունից առաջ Եզեկյան, որի օրոք նույնպես Եսայան եղել է, 729-686 թվականները մեր թվարկությունից առաջ, մոտավորապես պատկերացրեցիք, որ թվերին է Եսայան մատուցել իր ծառայությունը և Աստված կանչել է մարգարեության։ Ինչում Աստված մեղադրում իր ժողովրդին Կարեն։ Ինչում է մեղադրում։ Ես մի բառ եմ առանձնացրել, հետո ցույց կտամ քո ասելուց հետո։ Ընդհանրապես մեղադրում է, որ նրանք կորցրել են զգացողությունը, թե ումն են պատկանում, ինչի են ապրում, պատկանելությունն են կորցրել։ Տերը ասում է, անասունները իրենք գիտեն ումն են պատկանում, բայց իմ Տեր ճանաչում են, ումն են պատկանում, բայց իմ ժողովուրդը դա չի կարողանում զգալ, կորցրել է, իսկ պատճառը դա է, որ իրենք կատարում են ավանդությունները առանց Աստծո հետ հարաբերվելու, այսինքն Աստված նրանց արարողակարգի մեջ չկար, դրա համար Աստված հանդիմանում է, որ դուք խնդրի առաջ եք կանգնած, դուք կորցրել եք, ուշադրություն դարձնենք, սկսում է հասկացողությունից, որ նրանք չեն ճանաչում, հետո անցնում է արտաքինը, մարմինը, և կարծես թե ցույց տալուց լինի, որ իրականում ձեր գլխի մեջ, որ չկա, ձեր մարմինը տուժվում է, այսինքն ձեր
մարմինը ենթակայա ձեր գլխին։ Գիտեք ինչի է նման։ Կարծես թե աչքերը փակած մի մարդու, որը չգիտի ուր է գնում եւ իր գնալու ժամանակ հարվածում է այս կողմին, այն կողմին եւ վնասում է, ինչ ձևով ասես, իր մարմինը վնասում է ու ինչն է սարսափելի ցավել չի զգում, ոչ մի բան չի զգում։ Դրա համար Տեր ասում է, իրականում դու նույնիսկ դա էլ չես զգում, որ դու ցավի մեջ ես։ Այդտեղ չկա նույնիսկ։ Հա, այսինքն ինքը իրան վնասում է, ոչինչ չկա։ Այսինքն ընդհանուր հանդիմանությունը դա է, գիտակցությանն է պետք գալ, խելքի է պետք գալ։ Տիրոջ ճանաչողությունը վերականգնում է զգացողությունը եւ ներքին եւ արտաքին զգացողությունը։ Այստեղ մի առով գրել եմ ըմբոստություն, ինձ առաջին համարներում գրված էր, դուք ըմբոստացել եք եւ շարունակում եմ մնացած մեղքերը նշել։ Ըմբոստությունը եբրայերեն դու արդեն մի անգամ քննարկել ես, մեղքերը ծած, այո, դա շատերը ասում են չներվող մեղքն է, չէ՞։ Ձեռքը բարձրացրած, հա, ձեռքը չէ, կա երկու տեսակի ըմբոստություն, մեկը որը ռամ յադա, որ այսինքն ձեռքը պարզած, որը իսկապես չի ներվում, կա եւ պեշան, պեշայի պեշան, եթե մարդը ներողություն է խնդրում, ներվում է, ինչպես եւ մեղքը եւ հանցը։ Ես ուրեմն ձեռքը բարձրացրած չէ սա։ Այսինքն ժողովուրդը իսկապես ոնց որ ապցուն հակառակ բաներ աներ, իմանալով ըմբոստությունը եւի հենց դրա նկարագրում, իմանալով ինքը հակառակվում է, դա Աստված ասում է, այս բանը մի արա, այն մարդ ես պիտի անեմ, այդպիսի հեգնարից վերաբերմունք է, ի հեճուկս, ինչպես գրական ասած, ինատու լեզվով ասած, ինատու մարդիկ Աստծուն հակառակվում են, ու ինքն էլ ասում է, էլ տեղ չունենք խփելու, էլ տեղ չունենք երկրի վրա անեծք բերելու եւ այլն, այլն, այնքան շատ էր։ Մենք նրանցից լավ ենք կարեն, թե ոնց որ ինչ լավ ենք, հա, թե չէ։ Ճիշտն ասած, լավ հասկացողություն ասելը մի քիչ հարց տալիս, որ շատերը կարդում են այդ օրը, ասում են, այ, ես ինչ անկապ ժողովուրդ էր։ Ես ասեմ, որ մենք շատ մոտ ենք այդ վիճակին, այստեղ նկարագրված վիճակը մենք տեսնում ենք մեր ազգի մեջ էլ, ինքը իրեն անվանում է Աստծո ժողովուրդ, մեր ազգը, բայց նույն ժամանակ Աստվածը հաճո քայլերը չի անում եւ էլի ծառայում է Աստծուն, այստեղ որ կարդում ենք, ծառայում է։ Ասած, այդ ըմբոստությունը ինչու է կայանում, որ մարդը ոչ թե ամեն ինչը, ասեմ այդ ձև ասած, ասած ուղիղ ձևով Աստծուն հակառակվում է, այլ չէ, ինքը Աստծուն չի հակառակվում, այստեղ ըմբոստությունը ցույց է տալիս, որ ես քո հետ եմ, բայց իմ ասած ձևով եմ ուզում քեզ երկրպագե։ Դա ավելի վիճակ է Աստծուն, անհասկանալի վիճակ է, ես քո քեզ երկրպագեմ իմ ուզած ձևով, ոչ թե ինչպես դու ես ուզում, քեզ դա դուր է գալիս, դուր չի գալիս, ես այդպես եմ ուզում, այսինքն այդ ըմբոստությունը դա է, եւ մեր ժողովուրդը այսօր այս վիճակի մեջ է իրականում, որ մենք նայում ենք, ինքը Աստծուն երկրպագում է իր ուզած ձևով, կապ չունի, մենք հիմա մի երկու օրից բոլորս միասին ասել ենք, ծնվեց եւ հայտնվեց Քրիստոս Մեսիան, չէ՞, Մեսիա Քրիստոս, կամ նույնը բառերն են, Հիսուս Քրիստոս խառնեցի, եւ ի՞նչն է հետաքրքիր, մենք բոլորս ընդունում ենք, որ Հիսուսը ծնվել է, ոչ մեկը չեմ կարծում, որ այստեղ մեր ժողովրդի մեջ ինչ որ մեկը ասի չի ծնվել, բայց այդ ծնվել հասկացողությունն էլ դեռ հարաբերական է, նշելով այդպիսի ծնունդ, որը ավելի հակված է արևի Աստծո ծնունդի հետ համակցված, նշելով եւ ասելով, թե Աստուն ենք տոնում,
Աստուն ենք մեծարում, Աստծո տունն ենք անում, մենք հետ այդ նույնը տարբերակի մեջ ենք։ Թե այստեղ մեր Հայաստանում, թե Ռուսաստանում, այսինքն թե արևմուտքում, քրիստոնեական աշխարհներում կատարում են այդ տոնը շատ մեծ սրտով, ոչ մեկը չի փորձում մեղադրել, որ նրանք չեն ուզում կատարեն, բայց արի ու տես անում են այն, ինչը որ իրենք են որոշել, որ այդպես է տիրոջ ծնունդը։ Ու վերջ։ Եթե դրանում է ամբոստությունը, այսինքն ամբոստությունը այստեղ թաքնված է ինքը իրենով, կարծես թե չկա այդպիսի բացահայտ Աստծուն հայհոյել, բացահայտ Աստծուն վիրավորել, բացահայտ Աստծուն ինչ-որ ոչնչացնել, ինչի ես ասեցի այդ ձեռքը երկու տեսակի կա, չէ՞ ասեցի ամբոստությունը, այսինքն այն բացահայտ Աստծուն հայհոյանքը, որը բարձր ձեռքով է, կարծես թե չկա, բոլորը ակնածանքով, ուշադրություն դարձնենք մեր երկրի մեջ ամեն երկրորդ բառը Աստծուն են ասում, Աստված ողորմի, Աստված լուսավորի, Աստված, բայց արի ու տես մեծ խնդրի առաջ են կանգնած, որ հաջորդ պահին Տերը ասում է, «Էս ինչ վիճակ է, արյուն եք թափում ու ինձ կանչում, ձեր ձեռքերը լիքն են արյունով»։ Այսինքն իրար նույն տեղում ապրողներդ իրար հոշոտում եք, պատրաստ եք իրար կոկորդ կրծելու, բայց երբ գլխավորը ինձ երկրպագում եք, չի լինի այդպիսի բան։ Դրա համար այստեղի ամբոստությունը շատ ծածուկ է։ Ապա մենք առաջ կանցնենք, հարգելի գիտորդներ, կարող եք դուք էլ ձեր կարծիքը գրել, ինչ նմանություն եք տեսնում Եսայի օրերի և մեր օրերի միջև։ Անցնենք առաջ, հարցերը քննարկենք մեկից իմ համարների հետ կապված, ասենք նայենք ինչի բեր է ժողովրդի մեղքերը։ Այնտեղ շատ մեղքեր է նշում, մենք հատարհատ չնշեցինք, կարող ենք ինքներդ տանը կարդալ, ինչ բերեց այստեղ։ Եվ որ մենք կարդում ենք, ինչ արդաս։ Բերես նրան, որ արտաքին, այսինքն ներքին այդ ապստամբությունը, որը նորից եմ ասում ծածուկ ապստամբություն էր, այդ ներքին ծածուկ ապստամբությունը բերես նրան, որ գրված է, ձեր երկիրը ավերված է, ձեր քաղաքները կրակով այրված են, ձեր արտերը ձեր առաջին օտարներն են ուտում, և եթե մենք նայում ենք այսօր մեր ազգին այս ամեն ինչը հասել է, և մենք խնդրի առաջ են կանգնած, խոպանացած են օտարների տակնու վրա արածի պես, հետ այդ վիճակն է, այսինքն արտաքին ավերվածությունների է բերում, բայց արի ու տես ժողովուրդը նորից չի զգում, որ այդ իրա ծածուկ ապստամբությունն է դրան բերել։ Այսինքն մեղքը պատիժ է բերելու, ուզեն թե չուզեն, մեղքի հետևանքը պետք է լինի այսպիսին։ Եվ այսպիսի հետևանքներ յուրաքանչյուրը կարող է այսօր տեսնել։ Դուք տեսնում եք ինչ վերքեր, հա, մարմնի հետ կապված տարբեր տեսակի հիվանդություններ, որը նաև կարող ենք տեսնել այսօր, հիվանդություններ ու ահավոր շատ հիվանդություններ, և դա այսօր ենք տեսնում, երկրի հետ կապված հարվածներ, Աստված հարվածում է, այսօր շատ ենք տեսնում, տարբեր ճյուղեր տնտեսության, թե գյուղատնտեսության, ինչպես են վնասվում և շատ բաներ պակասվում է։ Ընդհանուր ասած, մեղքի պատիժը պետք է կրի, անհատը և ազգը, ահա այդ հարցի… Ես կուզեի մի բանի վրա կանգնել, Զավեն, շատ անգամ մարդիկ ասում են, ինչի է ամեղնել դժվում մեղավորի հետ, բայց չմոռանանք, մենք բոլորս էլ մեկ մարմնի մեջ ենք, այսինքն մի տեղում են գտնվում, չի կարող լինել, որ
բոլորին չկպնի հիվանդությունը, չի կարող լինել, որ բոլորը պատերազմական վիճակում չգտնվեն, երբ որ երկինը պատերազմի մեջ, այսինքն դու քանի որ գտնվում ես այս տարածքում, դու պետք է գրես, լինես ամեն հիվանդի մեղավոր չենք անվանում, ճիշտ է, լինես հիվանդ չենք ասում մեղավոր ես, այո, դրա համար դա միասնական է, այստեղ Եսայան նկարագրում է ժողովրդին, որը միասնական մեկ մարմին է, ժողովուրդը ընդհանուր մեկ մարմին է, մեկը բոլորին, բոլորը մեկին հասկացողությամբ։ Այո, անցնենք առաջ, իսկ 9-րդ համար ինչի մասին է խոսում, որովհետև մենք նայում ենք ամեն ինչ վատ է, մարդիկ վատ են իրենց պահում, Աստված պատիժներ է ուղարկում, 9-րդ համարի ինչի մասն է խոսում, լույս կա, հույս կա, թե ոչ։ 9-րդ համարի գաղափարը շատ նուրբ է, նախ և առաջ հուշում է, որ Սոդոմի պես ենք, բայց և նույն ժամանակ ասում է, Սոդոմի պես չենք, այսինքն այստեղ երկու հետաքրքիր բանը չի տալիս, Սոդոմի պես ենք ինքներս, որտեղ 10 համարում ասում է, լսիր, ով Սոդոմի իշխաններ, չէ, բայց նույն ժամանակ ասում է, մենք Սոդոմի պես չենք, եթե մենք Սոդոմի պես լինեինք ամբողջովին, մնացոր չունենայինք, հիմա Սոդոմի Գոմորի նման և Ադմայի նման պետք է ավերված լինեինք հիմնահատակ, բայց քանի որ մեջը կա, այսինքն այդ տարածաշրջանի մեջ կա մարդիկ, որոնք Աստծուն իրենց սրտներում ոչ միայն պահում են, այլ և սրտներից դուրս էլ են պահում ու պաշտում, այդ մարդկանց շնորհիվ, այդ մարդկանց խաղարար մարդկանց շնորհիվ պահպանվում է երկիրը, դրա համար կա մնացորդ, այդ մնացորդը մշտապես պետք է լինի, եթե հանկարծ չի լինում, խնդրի առաջ է կանգնում երկիրը, ինչպես Սոդոմ Գոմորը կանգնեց, հենց այդ մնացորդն էլ է դուրս բերվում, ուրեմն մի հետաքրքիր օրինակ բերեմ, հայտնության գրքի մեջ Բաբելոնը ավերելուց առաջ Աստված հատուկ կոչ է անում, դուրս եկ իմ ժողովուրդ Բաբելոնից, այսինքն Բաբելոնում կար մնացորդ, երբ որ այդ մնացորդը դուրս է գալիս, Բաբելոնը սկսում է ավերվել, եթե այդ մնացորդը դեռ Բաբելոնում է, ինչքան է նա Բաբելոն է, նա դեռ պահպանվում է, մենք օրինակ պատմության մեջ էլ տեսել ենք, օրինակ Բաբելոնում կար Նաբուկոդոնոսոր, որը հատուկ երկրպագության ձևեր առաջարկել, բայց երբ կար Դանիել և Դանիել ընկերները, որոնք այլ ընտրանքային ձևով պայքարում էին Աստծուն էին մեծարում, հենց այդ տղաները, որ պետք է դուրս գային, այսինքն նրանք հենց դուրս գային, Բաբելոնը հիմնահատակ պետք է ավերվեր։ Այսպիսով մենք տեսանք, որ Սոդոմի և Գոմորի և այդ ամենի հետ կապված լավ աստեցիք, իսկ հույսի ինչ-որ մի բարկ այստեղ նախադասությունին համարում։ Բնականաբար, նոր ասեցի, քանի որ մնացորդ կա, մնացորդ կա, դրա համար Սոդոմ Գոմոր չենք, ամբողջովին, թե և Սոդոմ Գոմոր ենք, բայց Սոդոմ Գոմորի նման չենք ավերվում։ Այս եթե զորությունների տերը թողած չլիներ մեզ վերապրող, չի թողել ամեն դեպքում Աստված, ինչքան էլ վատը լինենք, ինչքան էլ ազգովի շատ դժվար, շատ վատ բաներ արած լինենք, շատ սխալ ձևով ապրենք, միևնույն է, Աստված չի թողնում իր մնացորդին, և դա շատ հրաշալի լուր է։ Շատ լավ, մեկից 9 համարների հետ կապված ասելիք կա, մենք արդեն անցնում ենք մյուս մասին, շնոր եմ ես նշել 9 համարում, այդ շնոր գաղափարը միշտ էլ Աստծո կողմից եղել է, մեկից 9 համարներում ինչ ասելիք կա։ Նորից պետք է ընդհանրացնեմ հիշելով, ամեն ինչ գալիս է մարդու մտքից, որպեսզի միտքը
Աստուծոն լինի, Աստված ասում է. Իմ աստության սկիզբը Աստծո երկյուղն է, Աստծո վախն է։ Երբ որ դա լինում է, ամբողջ միտքը ասում է, մարմինն էլ հետը առողջ է։ Բայց եթե միտքը, այսինքն այդ ներքինը Աստծո հետ չէ, նա չի գիտակցում ումն է, ամբողջ մարմինը ոչ չացման եզրին է, որտեղ նա նույնիսկ ինքն էլ չի զգում, թե ինչ է կատարվում իր հետ։ Ցավեցնում են, չի զգում, ջարդում են, չի զգում, ոչ մի բան չի զգում, խելքի չի գալիս։ Երբ որ մենք ուսումնասիրում ենք, հետաքրքիր մի մեջբերում կուզեի դրա հետ կապված անել, 6-րդ գլխի մեջ, տեսեք ինչպիսի խոսքեր է տալիս 6-րդ գլուխ 9-10 համարները, տեսեք ինչ ասում։ Լսելով կլսեք, բայց չեք հասկանա, տեսնելով կտեսնեք, բայց չեք իմանա, թանձրացրու այս ժողովրդի սիրտը և նրա ականջները ծանրացրու, նրա աչքերը ծեփիր, որ չտեսնեն աչքերով և ականջները չլսեն, սիրտը իմանա ու դարձի գա, բժշկություն գտնի։ Այստեղ նկարագրված խոսքերը նրան է, որ միջև վիճակը չի փոխվում, այսինքն ֆիզիկապես ինքը անկարողունակ է դառնում, զգայարանները նրա չի աշխատում, ոչ տեսողությունը, թեև տեսնում է, ոչ լսողությունը, թեև լսում է, ոչ մի բանը, իսկ առաջի գլխում էլ ցույց է տալիս արտաքինն է, այսինքն շոշափելիք, ոչ մի բան չի լինում, ամեն ինչը կախված է մարդու ներսից, որ սիրտը Աստծո հետ լինի, 29 գլխի մեջ էլ դա է ասում։ Այստեղ մի կարևոր խրաց պետք է վերցնենք, նշեցիք, որ խփում են և չեն ազգում։ Շատ կարևոր է մեր կյանքում, հարգելի դիտորդներ, քրիստոնյաներ, թե մարդիկ, ովքեր ուզում են մոտենան, քրիստոնյա դառնան, իրական, պետք է ուշադիր լինենք, եթե մենք հարված ենք ստանում, ոչ թե մոռանանք անցնենք գնանք, ոչ թե ասենք հա դե զուգատիպություն էր, ինչ որ մի բան էր, եղավ անցավ գնաց, այլ հասկանանք ինչի, հասկանանք ինչի և խրատ վերցնենք, չնմանվենք Եսայա մարգարի օրևի այդ մարդկանց, ովքեր Աստված ամեն ձևով թույլ էր տալիս, որ նրանք հարվածվեն, պատիժը ստանան, նրանց թերապես վեճի չէր, շարունակում էին ապրել, կարծես ոչինչ չի եղել, իսկ դրա հետևանքով նրանք հոգևոր վիճակը չէր գտնում։ Դրա համար եթե ձեր կյանքում կան փորձություններ, այդպես անտեսված մի անցեք, մի դարձեք անտարբեր, մի դարձեք թմրած, որ ոչինչ գտնեք, չզգար ու խրատ վերցնեք, այլ իսկապես հասկացեք ինչի դա եղավ ու դրանից խրատ վերցրեք։ Այստեղ մի հարց եմ գրել, Ամոսի որդի, թե Ամոսի որդի, դե արդեն թարգմանությունների հարց է, ես նոր թարգմանությամբ եմ դրել, դե Ամոս է գրած, չգիտեմ Արարատյան թարգմանության մեջ Ամոս է գրած, այնպես որ թարգմանությունների խնդիր է, թե հիմա իրական անունը ինչ է, եբրայերենում ինչպես է կարող գրած։ Հենց է թե ուզում բացեի, Ամոց, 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 այսինքն ոչ ավելիջի է թարգմանած Ամոս, ոչ նա է, ոչ նա Ամոսը։ Լավ, արդեն դուք լսեցիք, տեսաք, թարգմանության խնդիր է, ամեն դեպքում մոտ այդպիսի անուն է, Ամոս կամ Ամոս։ Անցնենք առաջ, նայենք մեկի առաջի գլխի 10-15 համարները։ Լսեք Տիրոջ խոսքը, ով Սոդոմի իշխանավորներ, ականջ դիր մեր Աստծո օրենքին, ով Գոմորի ժողովուրդ, իմ ինչին է պետ ձեր զոհերի շատությունը, ասում է Տերը։ Ես ստացել եմ խոյերի ողջակեզներից, պարարտ անասունների ճարպից, չեմ ախորժում զվարակների, գառների և նոխազների արյունից, և գալիս եք ինձ պաշտելու, ով է այդ պահանջել ձեզնից, որ կոխոտեք իմ սրահները, այլևս սին ընծաներ մի բերեք, ձեր խունկը գարշելի է ինձ համար, չեմ կարող տանել ձեր ամսամուտները, շաբաթները և ժողովների գումարումները, ձեր տոնախմբությունն իսկ անօրենություն է, ձեր ամսամուտներից և նշանակված տոներից զզվել է հոգիս, դրանք բեռ են ինձ վրա, հոգնել եմ դրանք տանելուց, երբ դուք տարածում եք ձեր ձեռքերը, ես իմ աչքերը կծածկեմ ձեզնից, երբ շատացնեք ձեր աղոթքները,
ես ձեզ չեմ լսելու, ձեր ձերքերը լի են արյունով։ Այսպիսով հարցը, ինչպես էր ժողովուրդը վերաբերվում ծառայությանը տոներին։ Մեծ խանդավառությամբ, բոլորը շատ ծիրուն կատարում էին, թե լծված ուրախությամբ գնում էին ու տիրոջն էին երկրպագում, առատաձեռն էին բոլորը, ուշադրություն որ դարձնում ենք այստեղ բոլորը առատաձեռն էին, մեկը չի փորձում ափսոսել ինչ որ մի բան, ամենք այո, այո, ընծանները, տասանորդը, ամեն ինչը տեղը տեղին տանում էին, նույնիսկ գրված է, որ պարարտներից էին տանում։ Ինչ մասին է խոսում։ Միվարքյան, չլսեցի։ Ամսամուտները, որ ժողովրդին հասկանալի լինի դիտորդը։ Հա, ես հիմա կասեմ, նույնիսկ նրանք բանը, սովորական նիհար ոչխարը չէին տանում, գրված է պարարտներն էին տանում, այսինքն տեսնում ենք նրանք շատ ամեն ինչ տեղը տեղին, ուրեմն գոյություն ուներ օրենքի մեջ թվոց 28-րդ գլուխ, եթե կարդանք, այնտեղ կա հստակ գրված, որ տոները տարվա կտրվածքով 3-ն էին, 3 գլխավոր տոներ կային, բայց դրանցից դուրս ամեն ամիս, որ սկսվում էր, նույնպես պետք է համարվեր հանգստի օր, որի ժամանակ պետք է միասին հավաքվեին, ու Աստուն երկրպագին, դա ամսագլուխների հասկացողությունն է, բնականաբար դե շաբաթորն էլ պարտադիր բոլորը դա նշում էին, էլի երկրպագություն, այդ օրերին վերցնենք մի վարքյան, այդ օրերին, եթե սովորական օրը առավոտյան երեկոյան ողջակեզը կատարելու ժամանակ մի գառեին զոհաբերում, շաբաթորը և ամսագլուխների 2 գառեր զոհաբերվում, այսինքն յուրահատկություն կար։ Այսինքն ժողովուրդը բարձր հոգևոր մակարդակում էր։ Շատ, շատ, առատաձեռնությունը միջև վերջ։ Ինչև շարունակենք, կուզենայի, որ մեր հետևորդները, դիտորդները նայեն այս հարցը, իրենք ինչպես են այցելում եկեղեցի, ընծաների, տոների, խանդավառության և այլ ընծառայության, ու հասկանաք, ինչու է Աստված այստեղ սա ասում։ Միգուցե իմ կյանքում էլ ինչ-որ մի բան պետք է փոխվի, միգուցե ես էլ պետք է ոչ թե շեշտը դնեմ ընծաների, որ ես լավ քրիստոնյա եմ, շաբաթօրերը այցելելու, զոհ մատուցելու, զոհնել քո կյանքն է, քո տաղանդներն է, միգուցե Աստված ուրիշ բան է ուզում քեզանից, ոչ թե դա չանես, այլ իհարկե ինչ-որ մի բան են չեք հո կյանքում, դրա համար ուշադիր լինենք, որտև նույն բանը նկարագրում, ինչ-որ այսօր շատերս անում ենք, հոգևոր մարդիկ ենք, բայց խնդիր կա։ Այստեղ հատուկ 11 համարում գրված է, ինձ ձեր զոհերի շատությունը պետք չէ, այսինքն առատությունը կար, այսօր շատ անգամ մարդիկ առատ զոհաբերում են, նույնիսկ ավոտքի տներ են պատրաստում, մեծ-մեծ տներ, որի գումար եթե փորձում ես հաշվել, ազգում ես, որ մարդը իսկապես անկեղծ նվիրատվություն է կատարել մի քանի միլիոն դոլար նույնիսկ, բայց արդյոք դա է պետք Աստծուն, ես չեմ ասում այդ մարդը կեղծավոր է եղել, ով սարքել է, խոսքը դրան չի վերաբերվում, կամ նրա խոսքը, այստեղ գրված մարդիկ բոլորը անկեղծ բերում են զոհաբերության, այստեղ խոսքը չի գնում, որ նրանք անկեղծ չեն, ուղղակի ասում է, դա չի կարող տեղի ունենալ, զուգահեռ երբ որ ձեր ձեռքերը արյունով է լցված, դա դժվար է, չի կարող այդ երկուսը միատեղ առաջ գնալ, Տեր ասում է, ինձ երկրպագությունը սկսում է ոչ թե իմ սրբարանից, այլ ինձ երկրպագելը սկսվում է ձեր առօրյա կյանքից, 7 համարում գրված է, սովորեք բարություն անել, որոնեցեք իրավունք, ուղղություն ցույց տվեք զրկվածին,
Որբի դատը տեսեք, որբի արի դատը պաշտպանեք։ Այսինքն մարդիկ մտածում են միջև այսօր էլ, եթե ես աղոթքի տուն եմ գնում, եթե ես ինչ-որ սրբատեղ եմ գնում, այնտեղ է Աստծուն երկրպագությունը սկսվում։ Բայց այստեղ հակառակն է։ Երկրպագությունը սկսվում է քո շուրջը գտնվող մարդկանց հանդեպ քո դրսևորած քայլերով։ Եվ կուզեի հիշել Տեր Հիսուսի խոսքերից մեկը, որ շաբաթորը միայն։ Հա, կամ էլ միայն շաբաթորը։ Տեր Հիսուսը Մատթեոս 10:25 գլխի մեջ է գրված այս առակը, երբ որ պատմում է, ասում է, շատերը կգան, ասեն, Տեր, երբ քեզ տեսանք հիվանդ, որ չայցելեցինք, բանտում, որ հոգ չտարանք քո մասին, եւ այլն, Տեր ասում է, երբ որ այս փոքր մարդկանց անում եք, ինձ եք անում, այսինքն Տերը ցույց է տալիս, որ ձեր շուրջը գտնվող ամենաաննշան մարդուն, երբ որ ցույց եք տալիս, դա արդեն ինձ երկրպագություն է դա։ Եվ այստեղ նույնը բանն է նկարագրած։ Չկա, Աստված չի փոխվում, Աստված երբեք չի ասել, որ իր երկրպագությունը սկսում է սրբարանից։ Աստված միշտ ասել է, ուզում ես երկրպագես, սիրիր դիմացինիդ։ Սա նման է նրան, այս օրերի հետ եմ էլ ուզում համատենք, շատ լավ է, ես այս օրերը քննարկում ենք, ուսումնասիրում, դա գիտությունը, որպեսզի պետք է համատենք մեր օրերի հետ, հարգելիներ, եւ հասկանանք մենք ինչպես ենք, եւ Աստված ինչ ուզում մեզ ասել։ Շաբաթ օրը, հենց Աստված դա է ասում, դուք կարող եք շատ լավը դառնալ, ուրբաթ մայրամուտը սկսվի, դուք լավն եք, դեմքի արտահայտությունն է փոխվում, շորերն են փոխվում, մակիաժն է փոխվում, եւ այլ շատ բաներ մեր կյանքում փոխվում են, սնունդն է փոխվում, կարծես այնտեղ տրամադրությունն այն իմ արդեն ներքին բնավորությունը, զգացմունքները դառնում են լավը, ես եկեղեցու մեջը պիտո բարև եմ տալիս եւ այլն, բայց Աստված նայում է մնացած օրերին նաեւ։ Եթե պատվիանում գրած է 6 օր աշխատի 7-րդ օրը նվիրի ինձ, դա չի նշանակում, որ 6 օր ինչ ուզես կանես։ Աստված նայում է այդ մնացած 6 օրերին։ Շաբաթ օրը ֆրծա, ինչ ես դու անում։ Ես շաբաթ օրերը, ինչպես շատերը ձեզանից, ստացվել է, որ տարբեր երկրներում եմ եղել, եւ տարբեր մշակույթներ եմ տեսել, եւ կարող եմ նկատել, որ շաբաթ առավոտյան մարդու հագուստը կարա շատ գեղեցիկ փոխվի 2-3 ժամ ծառայությունից հետո, երբ որ մարդը դուրս է գալիս, այդ տարածքում միասին ենք ապրում, մեծ տարածք էր, համարսարանի եւ այլն, այդ մարդու շորը միանգամից փոխվում է, դառնում է շատ կարճ շորտիկ, օրինակ, եւ չգիտեմ, ես հարց շեշտը չեմ դնում շորտիկի կամ շորի վրա, շեշտը դնում եմ նրա վրա, ով եմ ես, ով եմ ես, 2 ժամվա, 3 ժամվա քրիստոնյա, թե ամեն օր եմ ես քրիստոնյա, հենց դրանում է խնդիրը, եթե ես Աստծուն լավն եմ մատուցում, դա պետք է մատուցեմ ամեն օր, եթե ես Աստծուն ծառայում եմ, ամեն օր պետք է ծառայեմ, ոչ միայն շաբաթը, եթե ես ուզում եմ սիրուն երկրպագ եմ Աստծուն, իմ հագուստով, իմ տեսքով, դա ամեն օր պետք է լինի, այնպես որ ամեն օր այս տարի սկսեք ամեն օր լինել ճիշտ քրիստոնյա, ոչ միայն շաբաթ օրը, կամ ոմանք կարող է կիրակի օրն են գնում եկեղեցի, ոչ միայն կիրակի օրը, եւ այն եւ այլն, ուշադիր եղեք այս հարցում։ Մեզ մի քանի հոգի համարներ են ուղարկում, գրում, ես ընթացքում այսպես ցույց կտամ, բոլորդ կարող եք կարդալ, մենք շարունակենք։ Հարցը. Ինչպես է Աստված վերաբերվում դրան, դրա մասին արդեն քննարկեցինք երևի, մարդիկ ինչպես էին անում, Աստված ինչպես է վերաբերվում, իհարկե վատ, չի ընդունում, ինչ է ասում Աստված Կարեն, ասում է հերիք է բերեք, չէ, ինչ Աստված ինչ ասում, ասում է հերիք է բերեք, նույնիսկ պատկերացրեք, հերիքագակ, հերիքագակ, ես կուզեի մի համար կարդալ Հովանեսի թղթերից,
Այդպիսի խոսք է ասում չորրորդ գլխի 20-21 համարներում. Եթե մեկը ասա, թե ես սիրում եմ Աստծուն եւ իր եղբորը ատե, նա ստախոս է։ Որտեղ նա որ իր տեսած եղբորը չի սիրում, իր տեսած եղբորը չի սիրում, ասում որ չէ տեսը, ինչպես կարող է սիրել։ Ուրեմն, հիշենք որ այդ տաճարի մեջ, որտեղ գնում էին, Աստծուն ոչ մի անգամ ոչ մի ձևով չէին կարող տեսնել։ Աստված աներևույթ Աստված էր, չէր ցույց տալիս իրեն։ Եվ ինքը ասում էր՝ դու պետք է ինձ այդպես ընդունես։ Հիմա ասում է, որպեսզի դու կարողանաս սիրել ինձ երկրպագել, սկսի քո դիմացինից։ Եվ այստեղ հետաքրքիր ձևով մի խոսք էլ է ասում 15 համարում, ասում է, երբ որ դուք ձեր ձեռքերը տարածում եք, որ աղոթքանեք ու շատ ասում եք, ես չեմ լսում։ Չեմ լսում։ Ինչու՞, որովհետև ասում է, ձեր ձեռքերը լիքն են այրունով։ Մենք մեր կյանքի մեջ վերցնենք որպես հայ, հետաքրքիր ձև ունենք, բոլորս, երբ որ գնում ենք սրբատեղի, դա կլինի աղոթքի տուն, ինչ-որ մի վայր, հարգանքով, մեծ մասամբ մեր ժողովուրդը այդ հարգանքը ցույց է տալիս, ակնածանքով մտնում է, նույնիսկ ավելին ասեմ, բոլորը քող են գցում կանայք մեծ մասամբ, գեղեցիկ, կարծես թե ամեն ինչ լավ է։ Եվ նայում ես ու մտածում ես, մեր ազգի նման չկա, դուրս են գալիս այնտեղից, դուրս են գալիս, կարելի ասել, եւ փոխվում ենք 180 աստիճանով ամեն ձևով։ Եվ այդ նույն քույր եղբայր միջև այդ, որ կոչվում էին, որտեղ մենք ասում ենք հայր մեր, չէ, այսինքն հայրը մերնա, մենք էլ իրար քույր եղբայրներ ենք, հաջորդ պահին կարծես թե թողնում ենք մեր հորը այդ սրբավայրում եւ մեր քույր եղբայրն էլ սրբավարում, դուրս են գալիս ու սկսում ենք այնպես մեզ պահել, ինչպես որ սատանան է իրեն պահում։ Պարզ, հստակ, սատանայից չենք տարբերվում, ես ինքս էլ բռնացնում եմ, որ կորցնում եմ այն պատկերը, որ միջև այդ ունեի։ Պատճառը որն է։ Միգուցե պատճառը նաև, որ ես սովորել եմ սրբությունների հետ անլուրջ վերաբերվելը, ակնածանքով վերաբերվում եմ սրբությունների, նոր ասեցի, չէ՞։ Բայց նույն ժամանակ ասում եմ, անլուրջ եմ վերաբերում սրբությունների, կարծես թե իմ խոսքերի մեջ հակասություն կա, բայց Սուրբ Գիրքը նկարագրում է, որ իրական սրբությունը դա ոչ թե սրբավայրն է, ոչ թե վայրն է ինչ որտեղ, այլ իրական սրբությունը դա մարդն է, որը կոչվում է Աստծո տաճար, առաջ Կորինթացից 3-րդ, 6-րդ գլուխներում կարող ենք արդալ, որը Աստծո պատկերով եւ նմանությունով է, եւ այդ տաճարի հանդեպ, եթե ես ակնածանք չունեմ, բայց ունեմ այն մի տաճարի, ես կեղծավորություն եմ արդեն անում, դրա համար մեծ խնդրի առաջ եմ կանգնած, ես Աստծո տաճարի հանդեպ, հիշեք, շարժվող տաճարի մասն եմ խոսում, շարժվող տաճարի, որը մենք ենք, ամենքս ենք, երբ որ ես նրա հետ ուղակի վերաբերվում եմ առած ակնածանքի, հաշվի չառնելով, որ այնտեղ կարող է լինել տիրոջ հոգին, հաշվի չառնելով, որ այնտեղ տիրոջ պատկերը կարող է լինել, նույնիսկ նոր ասեցի, Տեր Հիսուս ասում է, երբ որ դուք ամենա չնչինին անում էիք, դա ինձ էիք անում, հիշում եք այնտեղ, կուզեի հիշեցնել, մի անգամ ես իմ խոսքերի մեջ ասել եմ, այստեղ այն փոքր բառն է գրված, որ նշանակում է ոչնչին, երբ որ այդ ոչնչին արել եք ձեր շուրջը գտնվող ինձ եք արել, ես եթե իմ շուրջը գտնվող ոչնչի մեջ չեմ նկատում սրբություն, ես դառնում եմ սրբությունների հետ վերաբերվել չգիտեմ, ես ինքս ինձ մեջ եմ դա տեսնում, այսինքն լավ չեմ վերաբերում սրբությունների, սովորական է դառել, Աստծո պատկերը տեսնելը արդեն սովորական է դառել, մի տեսակ ոնց որ սովորել եմ, դրա համար մեր երկրպագությունները անարժեք են դառնում։ Բարի, շատ լավ արծված, հուսով եմ խրատներ կվերցնենք, անցնենք առաջ,
Քանի որ արդեն ժամանակը 1 ժամ է մոտենում, կարծիքով կարող ենք ասել, ինչու մարդիկ լավ բան են անում, ինչու էր ուզում այս հարցը Աստված, ինչ էր ավելին ուզում, եթե մարդիկ լավ են անում, մենք պատասխանեցինք, որ լավ չէին անում, դա ձևական էր, ինչու Սոդոմ և Գոմոր անունները հիշատակվում, նույնպես պատասխանեց Կարենը արդեն նախքին հարցերի ժամանակ, և արդյունքը այն է լինում, որ Աստված չի պատասխանում մեր հարցերին։ Ես կարող եմ շարունակել այդպես ապրել, բայց աղոթքների պատասխան չէ կունենա։ Դա շատ ցավալի է, դա շատ նեղված է լինում, ամեն օր գալիս ես եկեղեցում բողոքում, Աստված չի լսում, չի պատասխանում, սաղ կյանքս անհաջողակ եմ, ես ունեմ պետք է պարզապես հանգարնել ու նկատել, ինչ Աստված ասում։ Դրանից հետո աղոթքի պատասխանները կարծում հաստատ կլինեն։ Անցնենք առաջ Եսայա 1:16-20-ը, լվացվեք, մաքրվեք, հեռացեք ձեր չար արարքներն իմ աչքերի առջևից, դադարեք չարի գործելու, սովորեք բարություն անել, իրավունքին հետամուտ եղեք, հանդիմանեք հարստահարողին, արդար դատարեք որդին, պաշտպանեք որբև այրու դատը։ Հիմա եկեք վիճաբանենք, ասում է Տեր, եթե ձեր մեղքերը վառ կարմիրի նման են, ձյան պես սպիտակամ են, սպիտակեն, եթե դրանք որքան կարմիրի նման են, բրդի պես սպիտակ կդառնան, եթե դուք հոժար լինեք ու լսեք, կճաշակեք երկրի բարիքը, բայց եթե մերժեք և ապստամբեք, սուրը պիտի ուտի ձեզ, քանզի Տիրոջ բերանն է, որ ասաց այն։ Այն ինչ որ ասեցինք միջև հիմա, մենք առաջ անցանք, ասեցինք, թե Տերը ինչ է կանխում, համար ես հարցը ինչ կոչ է անում Աստված, Կարեն արդեն Հագին պատասխանեց, դիմացինին մարդուն հարգալից վերաբերվենք, տեսեք գրված է, հարստահարողին հանդիմանեք, արդար դատարեք, պաշտպանեք որպե վայրուն, դա ոչինչներ են ժամանակ, անսուրթներ են ժամանակ, բայց Աստված կոչ է անում ամենա անարգված ոչինչ մարդը, դա Աստծո համար թանկարժեք էակ է, թանկարժեք մի ոգի, որ արժանի է փրկության։ Եթե կարելի է, հետաքրքիր մեջբերում է անում Եսայան Տիրոջ խոսքից, բնականաբար Տեր ասում է, դուք այդ ամեն ինչը բերում եք, որ ներքին հանգստություն գտնեք, չէ՞, մաքրվել, այդ ամենը բերում եք, որպեսզի մաքրվեք, մաքրվեք ձեր մեղքերից, ինչեով կանգնեց, նաև Կարինի ինտերնետը հավանաբար կանգնեց, մինչև կվերականգնվի, այստեղ մենք նկատում ենք, Աստված ասում է, թե ռուս չէ, եթե ամենավերջի գույնի կարմիրը լինես, այսինքն մեղքերի մեջ լինես, ըմբոստացած, ես կարող եմ այն սպիտակացնել, դա շատ մեծ, շատ թանկ ու կարևոր լուր է, դրա համար ուշադիր եղեք, Աստված կանչում է քեզ այսօր, կոչ անում քեզ այսօր, դադարիր և մի հատ մտածիր, դադարիր ու մի հատ հետ նայիր, այս տարվա կոչը դա է Աստծո, դադարիր այսօր, շաբաթը հանգստացիր, դադարիր ու մի հատ հետ նայիր, ինչ ես արել, ոնց ես ապրել ու սկսիր փոխվել, սկսիր փոխվել ու Աստված իր հերթին կփոխի քեզ, կօգնի, որպեսզի դու փոխվես, և Աստված ասում է, ես քո աղոթներին կպատասխանեմ, անպայման կպատասխանի և կօգնի։ Կարենը դեռ չի միացել, անցնենք առաջ, և ամենավերջի հատվածն է, կարդանք միասին Եսայա առաջի գլուխ 21:31, Մարիամ Սարգսյանը գրում է, եթե դիմացին իր կյանքում Աստծո պատկերն աղավաղել է, դարձյալ իմ վերաբերմունքը նրա հանդեպ պիտի լինի հարգալից, յուրաքանչյուրս
գիտենք, որ գոյություն ունի միայն մեկ բան, որ Աստված չի ներում, դա աններելի մեղք ենք անվանում, որի հետ կապված մենք ունենք թեմա, ինքներդ կարող եք բացել այն մեր YouTube էջում, ալիքում և այնտեղ դիտել, թե դա ինչ էր նշանակում։ Կարճ ասած, Աստված մենակ գիտի, ով ով է, դու չգիտես մարդ Արարած, ես չգիտեմ, իմ դիմացինը ով է, ես չեմ կարող, դա կոչվում է դատել, համար Աստված ասում է մի դատիր, որ չդատվես, եվ որ ես մարդուն անվանեմ պատկերը ահավաղած, ինչ-որ մեկը, որ արժանի չէ, փրկության, որ արժանի չէ, հարգալից վերաբերմունքի եւ այլն, ես դա դատում եմ, այսինքն վերջնական դատը տվի այդ մարդու, որը պետք է լինի Հիսուս Քրիստոսի գալուստի ժամանակ, երբ որ նա վարձքը կբերի, այսինքն դատը կանի ու վարձքը կտա, Հիսուսը պետք է ասի այդ մարդը արժանի է, թե չէ, ես չեմ կարող ասել, ես չեմ կարող սիրտը տեսնել, քննել, դրա համար Աստված կոչ է անում, կապ չունի ով է, դու պետք է վերաբերվես այնպես, որ նա արժանի է փրկության։ Կփրկվի, չի փրկվի, դա արդեն Աստծո գործն է, ոչ թե իմ գործը։ Մինչև իմ կյանքի վերջ, ես պետք է յուրաքանչյուրին վատն է, լավն է, իմ դատողությամբ անկապ մարդ է, կեղտոտ մարդ է, փչացած մարդ է, ես պետք է նրանց լավ վերաբերվեմ ու ամեն ինչ անեմ բերելու ճիշտ ճանապարհի։ Մնացածը անձնում ենք Աստծուն։ Կարդանք, ինչպես որ նկացավ հավատարիմ քաղաքը, նա լի էր իրավունքով արդարություններ օթևանում նրա մեջ, իսկ այժմ մարդասպաններով, քո արծաթը խարամ է դարձել, քո գինի խառնված է ջրով, քո իշխաններն ապստամբների և գողերի ընկերներ են, բոլորն էլ կաշարք են սիրում, և նվերի հետևից են ընկել, որբի դատը չեն տեսնում, որբե վայրում, ներեցեք, դատը նրանց առաջ չի գալիս, դրա համար էլ Տերը զորությունների Տերը, Իսրայելի Հզորը, այս խոսքն է ասում, ահա ես հատուցում եմ, կպահանջեմ իմ հակառակորդներից, վրեժ կառնեմ իմ թշնամիներից, Երուսաղեմ, ես իմ ձեռքը կդարձնեմ քո դեմ, քեզնից կմաքրեմ խարամը, ինչպես մաքրում են բորակով, և կվերացնեմ քո ամբողջ անագը, կվերահաստատեմ քո դատավորներին, ինչպես որ առաջ էր, և քխորհրդականներին, որ սկզբում էր։ Դրանից հետո կոչվես արդարության քաղաք, հավատարիմ ավան։ Սիոնը պիտի փրկվի իրավունքով, իսկ նրա մեջ դարձի եկողները արդարամտությամբ։ Բայց ըմբոսներն ու մեղավորները միասին կկործանվեն, և նրանք, որ լքում են Տիրոջը, կբնաջնջվեն, և դուք կամաչեք այն բերեկնիների համար, որոնք ձեզ հաճույք էին պատճառում, և կշիկների այն պարտեզների համար, որ ընտրել եք, որովհետև դուք պիտի լինեք տերևները թառամած բերեկնու պես, և պարտեզի նման, որ մեջը ջուր չկա։ Ուժեղ մարդը պիտի լինի խծուցի պես, և նրա գործը կայծի պես, երկուսն էլ պիտի այրվեն միասին, և հանգցնող չպիտի լինի։ Քանի որ Կարենը դա ստեղ չի, այս հարցերը ես ձեզ եմ տալիս, տակը գրեք, ինչ խորհրդանիշ է օգտագործում ժողովրդի համար։ Եվ որ մենք կարդում ենք, ինչ խորհրդանիշ է օգտագործում ժողովրդի համար։ Պորնը կացավ հավատարիմ քաղաքը, այսինքն Պորնիկ անվան դիմում խորհրդանշով, որը մենք հասկանում ենք ինչը, դավաճան, Աստծուց հեռացած և ուրիշ ամուսին գտած, ինչ-որ մի մարդ, այո, մենք տեսանք դա Բաբելոններ, որի մեջ հաճախ մենք կարող ենք գտնվել, եթե մերժում ենք Աստծուն և միանում աշխարհի բարքերին, ընտրում մեզ համար աշխարհի կամուսին։ Դրսում ինչ-որ մի հետաքրքիր բան, որ ինձ գրավել է, տարվում եմ նրանով, ես ընտրում եմ նրան, և Աստված ինձ կարող է անվանել Պորնիկ։ Բայց Աստված շարունակում է, ասում է, եթե վերադառնաս, ես քեզ կմաքրեմ, դա նշվում է բորակով և այլն և այլն, և քեզ կսարքեմ արդար քաղաք, արդարության քաղաք, հավատարիմ ավան, Սիոնը պիտք է փրկվի և այլն և այլն, այդպիսի բառերով կարող Աստված քեզ դիմել, եթե դու վերադառնաս նրան։ Իսկ եթե ոչ, վերջում մեզ սպասվում է, վերջում Աստված նշում է, որ բնաջնջում կսպասվի, ես կմահանամ, վերջնականապես կմահանամ, ու ասում է մի խափնվեք, ուժեղը ամենա կդառնա խծուց,
այն ամենաբարգարակը կդառնա կայծ, եւ նրանք ովքեր խափնվել են, տարվել են աշխարհիկ բաներով եւ մտածել են, որ ամեն բան լավ կլինի, Աստված ոչինչ չի անի, Աստված կամ չկա եւ այլն եւ այլն, ասում է՝ մի խափնվեք, դուք վերջում մահանալու եթե չապրեք ճիշտ կյանքով։ Ինչու՞, որովհետեւ սա Աստծո տված կյանքն է։ Սա իմ կյանքը չէ, Աստված է տվել եւ գոյություն ունի Աստծո կողմից տրված նաեւ օրենքներ։ Այս կյանքը ես ապրում եմ Աստծո տված կյանքով եւ պետք է ապրեմ նրա օրենքներով։ Սա իմ կյանքը չէ, սա իմ ուզած ձևով ես չպետք է ապրեմ, ինչ ուզեմ անեմ, որտեւ սա իմը չէ։ Ես էլ իմը չեմ, գնված եմ մեծ գնով, երբ որ Քրիստոս իջավ, խաչվեց եւ ինձ գնեց։ Հակառակ դեպքում ես պետք է մահանայի։ Քանի դեռ կենդանի եմ, գնված եմ Քրիստոսով, իմը չեմ, պատկանում եմ նրան, նրա կյանքով եմ ապրում, պետք է ապրեմ նրա օրենքներով։ Օրնակությունը դա կրապաշտության խորհրդանիշն է, նշվում է այստեղ Բենիկը։ Այո, այսքանը ինչ վերաբերում է շաբաթօրյա դպրոցին, միասին մենք քննարկեցինք Եսայա առաջի գլուխը, այդ նմանություն կա շատ մեծ Եսայա 5-րդ գլխի հետ, խաղողի այգին, ինչ ասես Աստված անում է, վերջում խաղող չի տերվում, Աստված ամեն ինչ անում է քո համար, սակայն խաղող կտաս թե չէ, դա արդեն կախված է քեզանից, պտուղ կտաս թե ոչ, դա քեզանից է կախված։ Մենք մի փոքր ընդմիջում կանենք, ես կճշտեմ ինչ եղավ Կարենի հետ, Քարոզ այսօր նաև վարելու, որից հետո երկու րոպե ընդմիջումից հետո մենք կվերադառնանք, ձեզ շատ սպասել չենք տա։ Մի փոքր ընդմիջում։ Բարի, ես ճշտեցի, տեխնիկական որոշ խնդիրներ կա, շուտով նա կմիանա։ Եկեք այժմ մեկ աղոթքով ավարտենք այս մասը, որ Աստված մեզ օրհնի։ Մեր փառավորյալ Տեր Աստված, շնորհակալ ենք քեզ քո մեծ օրհնությունների համար, շնորհակալ ենք այս խրատի համար Եսայա առաջի գլխից, շատ բաներում մենք գտանք նմանություն մեզ, թե ինչպես ենք մենք հաճախ մեկ օրվա քրիստոնյա լինում, մնացած օրերը ապրում ենք այնպես, կարծես դու չկաս, խնդրում ենք, որ դու ներես մեզ, խնդրում ենք, որ դու մաքրես մեզ, յուրաքանչյուր ինչ որ կարմիր հետ կա մեր վրա, մեղքի նշան, վերացրու, մաքրի, այդ խոստումը դու տալիս ես այդ գրքում, եւ մենք ուրախ ենք, որ դու մեզ հետ ես եւ չես թողնում, նույնիսկ ամենավատ պահերին, ամենավատ վիճակում դու ուզում ես փրկես մեզ, օգնիր, որ այս տարի շատ մեծ խորհումներ անեմ հենց այսօրվանից սկսած, եւ հասկանամ, ինչում եմ թերանում, որպիսի փոխվեմ եւ ևս մեկ քայլ առաջ գնամ քեզ հետ կյանքում։ Խնդրում եմ այս ամենը Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Այժմ կուզենայի
ծառայության եւս մեկ ընթացքի անդրադառնալ։ Մենք կարդացինք Եսայա գլխում, որ Աստված ասում է, ես ձեր ընտանիքին ուշադրություն չեմ դարձնում, չեմ հաճում, հաճելուն, որ դուք դա բերեք, սակայն մենք հասկանում ենք, թե նա ինչու էր դասում, ոչ թե ընտանները պետք չի բերել ընդհանրապես, անպիտան են, այլ եթե դա ճիշտ սրտով չի, արդեն անդրադարձանք դրան եւս մեկ անգամ։ Չնստեմ, ես մեկ անգամ չպատմեմ այդ ամեն ինչը, դրա համար հասկանում եք ինչի հետ է դա կապված։ Ընծաները պիտանի են, ընծաները տասանորդ Աստված կոչանում բերել եկեղեցի, եւ ամեն շաբաթ, թե օնլայն, թե տեղում, երբ որ հավաքվում ենք, մենք միևնույն է այդ ծառայությունը կատարում ենք, քանի որ յուրաքանչյուրից, ընծաներից եւ տասանորդներից է կախված Աստծո գործը երկրի վրա, ավետարանի տարածումը, դրա համար իմ կոչն է, որպիսի դուք ձեր տեղերում, տաներում, որտեղ որ կաք, ընծաները մատուցեք Աստծուն, հավաքեք ինչ-որ մի ծրարում, եւ առիթի դեպքում, երբ որ հանդիպում ենք, կարող եք վերադարձնել եկեղեցի։ Այդ ամեն ինչ Աստծո կամքն է, այդ ամեն ինչը Աստված է սահմանել, եւ մենք պետք է դրան հետևենք։ Այնպես որ հուսով եմ կատարում եք ձեր տներում ընծաների եւ տասանորդի ծառայությունը։ Մեկ առիթով, եթե մարդիկ կան, ովքեր լավ չեն հասկանում այդ իմաստը, ինչու ընծա, ինչու տասանորդ, մենք մի քարոզ կպատրաստենք մանրամասը բացատրելու դրա իմաստը։ Թող Աստված օրհնի յուրաքանչյուրի հավաքած ընծա եւ տասանորդը, որ ճիշտ տեղում, ճիշտ ուղությամբ օգտագործի։ Իսկ այժմ եկեք քարոզի խոսքը ուսումնասիրենք։ Բարև, Արեն, լսվում է։ Այո, լսվում եմ, խնդրեմ։ Ներող կլնեք, մեր տան ինտերնետ ընդհանուր անջատվեց, հիմա հեռախոսի ինտերնետից եմ օգտվում, այնպես որ աննախադեպ բան է։ Լսվում է։ Հա, գլխավորը կարող եմ։ Լավ, ես միտքս այդպես էլ կիսատ մնաց, հետաքրքիր էր, որ այս ժամանակներում այդպիսի բաներ ա լինում։ Կարող եմ արդեն խոսել։ Բարի։ Լավ։ Կրկին ողջունում եմ բոլորիս, թող Աստծո օրհնությունը ամենքիս հետ լինի։ Եվ այսօր մենք միասին փորձենք ուսումնասիրել մի պատմություն, որը գրված է 4 թագավորած 6-րդ գլխից։ Մենք այս գլուխը մի քանի ամիս առաջ միասին նայել ենք, երբ որ Ասորիների բանակը եկել էր եւ Եղիսեի գտնվելու վայրը շրջապատել էր, եւ հետո Եղիսեն նրանց Աստծո միջնորդությամբ կուրություն էր տվել ու նրանց առաջնորդել էր դեպի Սամարիա։ Այդ պատմությունը կարող եք եւս մեկ անգամ կարդալ, մենք այսօր պետք է ուսումնասիրենք եւ միասին քննենք եւ խորհուրդներ վերցնենք Տիրոջ խոսքի այս հատվածից, որը գրված է նույն գլխի 24 համարից սկսված։ Ուրեմն նորից պետք է հիշենք, որ այդ դեպքերը տեղի են ունեցել մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում, այսինքն 800-ականներին, 800-ականների կեսերին, 9-րդ դարում Հյուսիսային Իսրայելում։ Ինչու եմ դա հատուկ շեշտում, որտեղ այդ ժամանակ բաժանված էր հարավային եւ հյուսիսայինի Իսրայելը, արդեն շուրջ մոտ 100 տարի էր, ինչ որ բաժանվել էր, ինչ որ է։ Եվ այդ դեպքերը այդպես է գրված, որ Ակաբի որդին Հովրամը իրեն հետաքրքիր ձևով է դրսևորում, Հովրամը։ Ուրեմն գրված է. Սրանից հետո ժողովեց Ասորիների Բենադադ թագավորը իր բոլոր բանակը եւ վեր գնաց ու պաշարեց Սամարիա։ Ըստ որոշ
տվյալների դա բենադապ երկրորդն է եւ նա գնաց ու պաշարեց Սամարիան ուրեմն Սամարիան հյուսիսային թագավորության մայրաքաղաքն էր հիշենք որ այդ նույն քաղաքը հյուրընկալեց Եղիսեի խոսքի համաձայն այն ճշնամու բանակին փոքրիկ ինչ որ բանակ է մի քանի հարյուրակներ կներ կամ հազար չգիտեմ չեմ կարող ասել գրված չէ որոնք Եղիսեին եկել էին բռնելու եւ գրված է որ այդ նույն Սամարիայում հիմա խնդրի առաջ է կանգնած ժողովուրդը այդ Սամարիայում գրված է մեծ սով եղավ Սամարիայում որտեղ պաշարել էին ինչեւ որ մեկ էշի գլուխը ու ցուսիկը արծաթել մեկ կապչի 4-րդ մաս աղավնի աղբը 5 սիկը արծաթ եղավ։ Շատ վիճաբանական է, թե ինչ է իրանից ներկայացնում աղավնի աղբը։ Շատերը կարծում են, որ դա աղի տեսակ էր։ Չեմ փորձում հիմա դրանք մեկնաբանել։ Ինչ են, ինչ չեն։ Դժվար է։ Եթե մենք ընդունում ենք բառացի, որ դրանք աղավն ու աղբեն, ուղղակի դա կարելի ասել, որ նրանք ինչ-որ ձևով օգտագործում էին։ Բայց հիմա հիշենք, որ էշի գլուխն էլ աղավն ու աղբն էլ ամաքուր էր համարվում Իսրայել ժողովրդի մոտ։ Որտեղ տերները այդպես ասել։ Բայց արի ու տես հիմա ինչա կատարվում։ Դրանք այնպիսի գներ են ձեռք բերել, որը մարդու սովորական մարդու համար անհասանելի է։ Սով, սարսափելի սով։ Եվ հետաքրքիր է, որ այդ սովի ժամանակ տեղի ունենում դեպքեր, որը հատուկ գրված է այս խոսքերում։ Հիմա փորձենք հատ-հատ գնալ, ինչը տեղի ունեցել։ Ուրեմն, Սամարյան հյուրընկալեց, կերակրեց ճշնամուն, ճշնամին որոշ ժամանակներ հետո նորից հարձակվեց։ Հիմա հարձակվել է, պաշարել է, հիմա այն վիճակն է ստեղծվել, որ սով է։ Հա ինչ անենք, սով է, կարելի է դիմանալ, չէ։ Պարզվում է այդ սովին այդքան էլ հեշտ չէ դիմանալ, մարդիկ սկսեցին ինչ-որ բաներ կատարել, որը համապատասխան չէ նորմալ մարդու պահվածքի։ Ինչ են անում։ Նրանք որոշել են իրենց երեխաներին ուտել։ Այո, այդպես էլ գրված է։ Այդպես էլ գրված է, որ թագավորը մի օր շրջելուց հանդիպում է մի կնոջ, որը իրեն աղաղակում է, ասում է. «Օգնիր ինձ, ով իմ տեր թագավոր»։ Նա էլ ասեց. «Տերը քեզ չօգնե»։ Ես որտեղից օգնեմ քեզ։ Նախ հեգնում է, որ Յահվեն քեզ չի օգնել, ես ինչ անեմ։ Ու ասում է, հնձանից թե կալից, չկա, ոչ մի բան չկա, քաղաքի մեջ ենք, ոչ հնձան կա, ոչ կալ կա, տերն էլ ձեռները լվացած, մի կողմ է կանգնած, և հիմա ինչ, բայց հետո ասում է, լավ, գործդ ինչ է, այն կին ինձ ասեց, ներողություն, և կին ասում է, այն կինը ինձ ասեց, դուր տղատ այսօր ուտենք, իմ տղան էլ եկուց կուտենք, ուրեմն ինչի են հասել մարդիկ, հասել են նրան, որ սովի ժամանակ որոշել են իրենց զավակներին ուտել։ Ինչն է հետաքրքիր, որ այդպիսի խոսք Սուրբ գրքի մեջ գրված է, 26-րդ գլուխ Եփտացիներ, 2-րդ օրինաց 28-րդ գլխի մեջ, որ հերթական անեսքներից մեկը դա կլինի, որ մարդը սովի մեջ կմատնվի և նրանք իրենց զավակներին կուտեն։ Նույնիսկ գրված է այն կինը, որը իր ոտքը փափուկ տեղից բացի ոչ մի տեղ չի դրել, նա իր զավակի վրա աչքը կգցի։ Եվ արի ու տես, հիմա կատարվում է այդ դեպքերը։ Ուրեմն, պետք է հիշենք, որ կատարվեց հյուսիսային թագավորությունում մի քանի շարք պատուհաստներ, որոնք նկարագրված են Եփտացիներ 26-րդ գլխում և 2-րդ օրինաց 28 գլխում։ Առաջինը, անձրև չեկավ, հիշում եք, Եղիայի ժամանակ, երկրորդը, գազաները դուրս եկան և հոշոտեցին, երրորդը, հիմա պետք է տեղի ունենան դա, որ սով է, սաստիկ սով, որ իրեն սեփական զավակներին պետք է ուտեն։ Եվ այս ամենը Աստծո ասած անեսքների հետևանքն է։ Աստված չի անիծել, մարդն է բերել իր գլխին անեսքը։ Աստված ասել է, լսիր ինձ, պահիր, ինչ որ ասում է, քեզ համար բարի կլինի և երկար կյանքի օրեր։ Չես լսի, չարիքը գալու է։
Մեկը մեկի ետից եւ ինչն է հետաքրքիր այդ չարիկները միանգամից չեն գալիս այսինքն մարդուն հնարավորություն է տալիս խորհելու մտածելու ինչ է կատարվում իր կյանքում եւ հերթականությունը մենք տեսնում ենք Եղիայի ժամանակ եղավ այդ անձրևների պակասությունը էլի սովեր բնականաբար բայց շրջապատված չէին, իսկ այստեղ շրջապատման մեջ են գտնվում հուսով, այսինքն նրանք ավելի խայտառակ վիճակում են հիմա գտնվում, համ սով է, համ էլ շրջապատված են, այսինքն չեն կարող դուրս գալ, որպեսզի ինչ-որ մի բան հայտարարել, խոտ գտնել, որպեսզի ուտեմ, չկա, ոչ մի հնարավորություն չկա, եւ այստեղ կատարվեց այն, ինչ որ ժամանակին ասված զգուշացրել էր, բայց արյուր տես Թագավորը Հովրամը դրա մասին չի մտածում, որտեղ Աստու ասած անեսքներն է գալիս։ Նա հակառակը նորից Աստու վրա է մնաց գալիս, ասում է. Տերը քեզ չօգնեց, Յահվեն չօգնեց, ես որտեղից ինչա ունեն, չեմ տալիս, ու հետո նկարագրում է, որ նա բարկանում է Երիսեի վրա։ Ուշադրություն դարձնենք պատմությունը, որ կարդանք, կտեսնենք ինչ է տեղի ունենում։ Ասում է ուտելուց հետո ասացի դե հիմա քո տղուն տուր, որ ուտենք, ասես չէ։ Թագավորը երբ որ լսում է, շորերը պատառում է, քուրձը հագնում, քուրձ կար վրան գրվածը, բայց արյուր տես ինչ է գրված։ 31 համարը եւ ասած աստված ինձ այդպես եւ այնպես սրանց ավելին անը եթե Սափաթյան Եղիսեի գլուխը այսօր նրա վրա մնալու է հարց ի՞նչ մեղք ուներ Եղիսե երբ որ սով կար եւ այդ կանայք իրենց երեխաներին են ուտում ի՞նչ մեղք ուներ Եղիսե որ այդպիսի բաներ եղավ պարզվում է մեղք ուներ որտեղ նա աստու ներկայացուիչներ աստծո ներկայացուիչներ այդ նույն Հովրամը երբ որ Նեմանը եկել էր ասորիների զորապետը բուժվելու, էլի ինքը մտածում էր հաստատ իր գլխին ինչ-որ բան են պատրաստել, էլի պանիկայի մեջ էր ընկել, բայց Եղիսեն հարցը լուծեց։ Այդ նույն Հովրամը իրեն միշտ այդպիսի իրավունք էր տալիս, որ ինքը կարծես թե Աստծուց է, բայց նույն ժամանակ Աստծուն կպնում էր։ Հիմա շարունակենք, տեսնենք ինչ է գրված։ Աստծուն է մեղադրում, կարող էր մեղադրել Եղիսեին, բնականաբար կարող էր, որովհետև նա լսել էր դրանից առաջ, Հովրամը լսել էր Եղիսեի խորհուրդները, երբ որ պատերազմ էր եղել ասորիների հետ, ասել էր Եղիսեին, բանակդ այնտեղ ուղարկիր, ուղարկել էր, բանակդ այստեղ ուղարկիր, ուղարկել էր եւ կատարվել էր, բայց արի ուտես այս անգամ, չգիտես ինչու Եղիսեն ձան չի հանել, բանակը եկել շրջապատել է Սամարիան, Եվ նա բնականաբար ներքուստ ըմբոստանում է, թե այս անգամ ինչու Եղիսեն չի զգուշացրել, ինչու չի զգուշացրել, չէ որ դու մարգարի ես, դու զգուշացնեիր, զգուշացնեիր, որ Շնամու բանակը մոտենում է, որ մենք խնդիր չունենայինք, իսկ դու չես զգուշացել, Շնամու բանակը եկել է, Սամարիա շրջապատել է, քիչ չի, մենք էլ սովի մեջ ենք, սա մեկ, երկրորդը մենք կարող ենք ուշադրություն դարձնել, որ 6-րդ գլխի, 5-րդ գլխի եւ դրանից առաջ եղած դեպքերում գրված է, որ հաստատ նայել դրա մասին գիտեր, որ Եղիսեն կարողացել էր այդպիսի քայլեր կատարել, երբ որ մարգարեններից մեկը մահացել էր, նրա կինը պարգիրի մեջ էր, 4-րդ գլխի մեջ է գրված, եւ այնպես էր ասել Եղիսեն Աստծո խոսքով, որ նրա տանը յուղը շատացել էր։ Եվ դա հաստատ գիտեր, եւ դրա այլ դա էլ կարող էր պատճառ լինել, որ բարկանար Եղիսեի վրա, ինչու չես շատացնում կերակուրը, դու կարող ես, հաստատ կարող ես, ոչ մի խնդիր չուներ Եղիսեն դա անելու, այսինքն առաջի խնդիրը չի զգուշացրել, երկրորդ խնդիրը կարող է շատացնել ուտելիքը, չի շատացրել, մենք երբ որ ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ այստեղ կա պատմություն, որ գրված է, որ նա կացինն է հետ բերում ջրից, այսինքն ֆիզիկայի օրենքներին ամբողջովին հակասող մի երևույթ, կացինը ջրի մեջ է, երկաթի կտոր, փայտը գցում է
երկաթը բարձրանում է դեպի փայտը եւ համոզված եմ այդ պատմությունն է լսած կներ, այսինքն այս երևույթն էլ եթե ուսումնասիրենք կհասկանանք, որ նա կարող էր ինչ որ ձևով իրավիճակ փոխել շրջապատում, այսինքն սովորական փայտն էլ կարող էր օգտագործել երկաթի դեմ, սա է երրորդը, չորրորդը կուրացներ, այսինքն բանակին կուրացներ, ճշնամու բանակին կարող էր Եղիսել կուրացնել ու չի կուրացնում եւ ճշնամու բանակը շարունակում է շրջապատում շրջապատը։ Երբ որ մենք թվարկում ենք, տեսնում ենք պատճառներ շատ կար, որը կարող էր պատճառ հանդիսանալ, որ թակավոր Եղիսեի վրա բարկանալ։ Ես չեմ փորձի թվարկել բոլորը, դուք կարող եք ինքներդ կարդալ 4-րդ, 5-րդ, 6-րդ գլուխները եւ տեսնել թե ինչ է արել Եղիսեն, ինչեր է արել Եղիսեն, եւ համոզված եմ, որ թակավոր այդ ամենը իմանալով չի կարողանում հանդուրժել, որ դե հասկանալի է, որ թագավորը հասկանում էր, որ դա աստված է անում, Եղիսը աստծո մարդն է, բայց հիմա բարկանում է, ինչի չի անում, ոչ աստված, ոչ Եղիսը, բարկանում է, եւ իր բարկությունը կարծես թե տեղին է, որովհետեւ աստված դու այն վիճակն ես թողել, որ կատարվի մեր կյանքում, որ մենք սկսել ենք իրար ուտել, բառից բուն իմաստով, երեխային ուտել, եւ կարծես թե մեղավորը աստված է։ Եկեք փորձենք մի քիչ այս պատմությունը այլ կողմից նայել։ Իսկապես հեշտ է չեմ մեղադրել Աստծուն, Մարգարեին, պատճառներ գտնել, որ դու ես մեղավոր եւ ամեն ինչը տեղի կլինի։ Ամենահեշտ բանը մարդու կյանքում որ կա, դա է ուրիշին դատել։ Ինչու է հեշտ, որովհետեւ այդ ժամանակ դու երբ որ կատարում ես, քեզ զգում ես որպես աստված, երբ որ ուրիշին դատում ես եւ հաճույք ես տանում, որ քեզ տրված է այդպիսի մեծ հնարավորություններ, իշխանություն, որ դու կարող ես քո որոշումը կայացնել ուրիշի կյանքի հետ կապված եւ ամեն ինչ տեղը տեղին կանգնի։ Մարդը, չգիտես ինչու, միշտ հաճույք է ստանում դրանից։ Միգուցե դա նրանից է, որ հակված ենք դեպի Սատանա, որտեղ Սատանան է միշտ երազել աստված դառնա եւ Սատանայի երազանքն է։ Չփորձենք ավելի գնալ, բայց ասեմ, մարդու մոտ միշտ հաճույք կա, որ ինքը փորձում է քննադատել, դատել, մեղադրել իրավիճակը, որ ստեղծվել է ինքը իրեն չտեսնել դրա մեղավոր, այլ միշտ դիմացինի մեջ տեսնել մեղավորը, ասել, բայց չէ որ դու կարող ես անել, իսկապես նա կարող էր, Եղիսեն կարող էր ես զգուշացնել, բանակին կարող էր եւ կուրացնել, կարող էր նրանց երկաթե զենքերը փայտով մի կողմ հրել, օրինակ, կարող էր կիրակուր առաջացնել նույնիսկ, ներսում ուտելիքը կա, հանգիստ ոտները գցեմ ոտքին ու ապրեմ։ Այսինքն, երբ որ մենք ուշադրություն ենք դարձնում, մեղադրանքը կարծես թե ճիշտ է, չես անում, կարող ես անել, բայց մարդը չի նայում, իսկ ինքը, միգուցե ինքն է պատճառը, որ այդ արհավիքները եկել հասել է իր երկրին, այս դեպքում մարդը որոշում է իրեն չնայել, որոշում է միայն դիմացին նայել ու մեղադրել։ Եկեք հիմա մի փոքրիկ պատմությունը, այս փոքրիկ պատմությունը փորձենք շարունակել եւ տեսնել ինչ է գրված 7-րդ գլխում։ 7-րդ գլխում գրված է, որ քաղաքից դուրս լինում են 4 բորոդ, այդ 4 բորոդը նույնը ձևի սովի մեջ են, բայց ի տարբերություն դրսի մարկած, ներսի մարկած իրենք դրսում են, բորոդ է, ամաքուր է, ամաքուր մարդիկ գտնում են քաղաքից դուրս, բնականաբար քաղաք ոչ մեկը նրանց չի թողնի, որտեղ նրանք բորոդ են, դրանից առաջ պետք է թողնեն, հիմա քաղաքը շրջապատման մեջ է եւ գիշերը նրանք քաղաքի 4 շուրջը պտտվելուց մտածում են ինչ անենք, նրանց ոչ ոք չի կպնում, ոչ ճշնամին է փորձում կպնել, որտեղ տեսքները մի բանի պետք չէ, այսինքն եւ անտոտ են, այսինքն նրանց սպանելն էլ իմաստ չունի, մեռած մարդուն ինչ սպանել, այսինքն ոչ մի բանի պիտան չեն, բայց արի ուտես այդ ամաքուրները, հետաքրքիր մի քայլ են կատարում, կատարում են այն ինչը որ անհասկանալի է, իրանք իրար չեն ուտում, այսինքն նրանք լինելով ամաքուր, ամաք չի գրված, որ նրանք ամաքուր բաներ են ուտում,
Եվ ինչն է հետաքրքիր, միգուցե եւ կերել է, բայց գլխավորը նրանք իրար չեն ուտում։ Իսկ քաղաքում, որտեղ չկա այլ վտանգներ, հա, մենակ սովն է, ճիշտ է, դա սարսափելի է։ Իրենք իրենց են ուտում։ Արդյոք դա չի ցույց տալիս, որ մարդն ինքը որոշում, թե իրեն ինչպես պահել սովի նեղության ժամանակ։ Քաղաքի ներսում ապահովություն կա ինչ որտեղ։ Նրանք իրար են ուտում, քաղաքից դուրս որոտները, որ բոլորից էլ ավելի լքված էին, որովհետև դրանից առաջ էլ իրենք բանի պետք չէին, իսկ իրար չեն ուտում։ Կարծես թե հանդիմանական լինի այդ պատմությունը ներսի մարդկանց համար։ Ինչու՞, որովհետև ներսի մարդիկ իրենց համարում էին մաքուր մարդիկ, դրսի մարդիկ որոտ էին, դուրս էին վանել։ Հաջորդ պահը, որ պետք է ուշադրություն դարձնենք, տեսնում ենք, որ ծերերը գտնվում են ոչ թե թագավորի մոտ, այլ գտնում են Ելիսեի մոտ։ Ուշադրություն դարձրեք 32 համարը։ Ելիսեն նստած էր իր տանը, եւ ծերերը նստել էին նրա հետ։ Այսինքն այն ծերերը, որ մի ժամանակ գտնվում են թագավորի շուրջը, ես հիմա բոլոր համարները ձեզ չներկայացնեմ, դուք կարող եք դա կարդալով տեսնել, հիմա ծերերը եկել էին, հասկացել էին, որ պետության մեջ իրական ասողը ոչ թե թագավորն է, թագավորը կա, ինչ որ ձևով, ուղղակի կա, ոչ մի բան անող չէ, ոչ մի բանի պիտանի չէ, անողը մենակ Եղիսեն է։ Եվ ծերերը հասկացել էին այդ իրավիճակը եւ եկել էին Եղիսեի մոտ, հասկանալով, որ եթե անի մի բան, Եղիսեն պետք է անի, որովհետեւ Եղիսեն կարող է ինչ որ մի բան անել։ Հիշում են նրան, չէ՞, որ Նեմանը, զորապետը, երբ որ եկել էր, Եղիսեի նույնիսկ դուրս եկավ նրանց տեսնելու, ասեց, գնա մտի հորդանան, 7 անգամ ու կսրվես, եւ մտավ, սրվեց։ Այսինքն Եղիսեն այդպիսի մեծ հեղինակություն ունեցող մարդը լինելով շատ հզոր էր ներքուստ եւ արտաքուստ էր, Աստծո կողմից պաշտպանված։ Եվ նրանք եկել են Եղիսեի մոտ, թողել էին թագավորի, ցույց են տալիս, որ թագավորը ոչ մի բանի պիտանի չէ։ Արդյոք մի օրում որոշվեց, որ թագավորը բանի պիտանի չէ, թե շարունակական էր դա։ Երբ որ ինքը, ես մի քիչ առաջ շեշտեցի, ինչ դեպք լինում է, նա պանիկայի մեջ էր ընկնում, նա հիստերիայի մեջ էր գտնվում, վայ, սա կատարվեց, սա նա կատարվեց։ Այսինքն նույնիսկ երբ որ տեսնում ենք Եղիսեն թշնամու բանակը, որ բերում է Սամարիա, նա ինքը իրենով ոչ մի բան էր, ասում էր, զարկենք, զարկենք այդ մարդկանց, Եղիսենը նրան այդպիսի պատասխան է ասում, որ ընդհանրապես դու ես բռնել, որ դրանց ուզում ես զարկես, քո գործն է, հեռու գնալ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդ թագավորը շատ վաղուց բանի պետքը չէր, շատ վաղուց ինքը կործրել էր իր կարգավիճակը, օրինակ 20 Եղիսեին, երբ որ թագավորը ասեց Եղիսեին, զարկեմ, զարկեմ հայրիմ, նա ասեց, մի զարկիր, միթե դու ես սպանում նրանց, որ քո սրով եւ աղեղով չես վերցը։ Այսինքն մենք տեսնում ենք, թագավորը վաղուց արժե զրկված էր, ինքը չկար, Եղիսեն էր, բայց նույն ժամանակ իրեն հիմա ինպես է պահում, գլուխը կկտրեմ Եղիսեի, բայց իրականում ինքը ոչինչ է։ Նույնիսկ ծերերը իր հետ չեն, ծերերն են դուրս եկել իրանից։ Երբ որ այս ամենը փորձում ես ուսումնասիրել, տեսնում ես, որ թագավորը ինքը իրեն արժե զրկել էր որպես մարդ, թագավորը արժե զրկել էր եւ պետությունը որպես երկրի ղեկավար, ոչ մի բան կարուս չէր աշխատում, ընդհանրապես ոչ մի բանի պիտանի չէ, բայց արյուտես մեղադրում էր Աստծուն եւ իր պահվածքի, իր հեթանոսական գործելակերպի պատճառով եկել էր այդ ամեսքները, բայց ինքը դրա մեջ իրեն չէր տեսնում, մեղավորը Եղիսեն է։ Ինչն է պատճառը, ինչն է պատճառը իսկապես, որ Աստված ինքը այդպես թույլ տվեց։ Միգուցե մենք անգամ եւս, որպեսզի նրանք հասկանային, որ ո՞վ են, արդյոք Աստված կարող էր ճշնամու բանակը կուրացնել, այո։ Մենք հիմա կկարդանք մի հետաքրքիր դրվագ։ Երբ որ Եղիսեի մոտ են գտնում ծերերը, Եղիսեն այդպեսի խոսքի ասում, Եղիսեն ասեց, 7-րդ գլուխ
Առաջամա, լսեցեք Տիրոջ խոսքը, այդպես է ասում Տերը. Էկուց այս ժամանակ մեկ գրիվ շամախ ալյուրից ալյուրը միսի կղելն է, երկու գրիվը այսքան ու նկարագրում է։ Ուշադրություն դարձրեք, այստեղ պիղծ ուտելիք չի ասում, ամեն ինչ ասում է ալյուր եւ գարու։ Ուշադրություն դարձրեք մի բանի վրա, որ պիղծ բաներ չի ասում եւ որոշ մարկազմա պետք է հարց առաջանա. Ալյուրը որտեղից։ Պետք է ծորեն լինի, չէ՞ որ ալյուրը լինի, բայց այսինքն վաղը լինելու է ծորեն, ծորեն դարձած ալյուրը այդ որտեղից։ Բայց Եղիսեն համարձակ ասում է եւ լսողները պետք է հավատային։ Կար մեկը, որ չհավատաց, նախարարներ, որ չհավատաց եւ ասում մարդին ասեց. Ահա, եթե Տերը երկնքումը պատուհաններ էլ շինել, կլինի այդ բանը, բայց նա ասեց, կտեսնես, աչքերը, բայց չես ուտի։ Եղան անհավատներ։ Աստված այդ ամենը կարող էր նախորոք անել, որ ճշնամու բանակը չկար, կարող էր, Աստծո մեր խնդիր չկա, բայց չի անում, Աստծո ձեռքերը երկար են ամեն ինչ անելու համար, բայց մենք ենք կարճացնում, ինքը Էլի անում ապեց ուշացրած, ինչը Տերը ինքը գիտի, որտև ինքը մի անգամ խոսքը ասել է, երկրորդ անգամ չի ուզում կրկնի, ասել է, որ չարար անեսքները գալու է, պետք է անեսքները գա, այսինքն նա թույլ է տալիս, որ պատիժը լինի, քանի որ եթե պատիժը ուշանում է, մարդը ինքը իրեն կորցնում է, մտածում է, եթե պատիժ չկա, ուրեմն Աստված ինձ հետ համաձայն է, ինձ օրինակ բերեմ Սաղմոսներից, Սաղմոս 50-րդ գլխի մեջ գրված է, բայց ամբարիշտին Աստված ասում է, քեզ ինչ, որ դու իմ հրամանները պատմում ես, եւ իմ ուխտը բերանդ ես առնում, ես ուրեմն ինչ եմ ասում Տերը, խրատն ատում ես, իմ խոսքերը քո հետ կողմ ես գցում, եթե գող ես տեսնում նրա հետ գնում ես, քո բաժինշնացողների հետ, բերան չարության ես տալիս լեզուդ նեգությունը, նստում ես եւ իղբորը դեմ հակառակն ես խոսում, մորդ որդի վրա բամբասում ես, այս ամենը արիր դու, ես լուր կացի, կարծեցի, թե ես քեզ նման եմ, բայց կհանդիմանեմ քեզ, երկու աչքին առաջին կդնեմ, լինում է, որ պահ մի քիչ ուշացնում է ինչ-որ մի պատահաս, մարդը մտածում է, ոչ թե այլ բան, այլ մտածում, ուրեմն ճիշտ եմ անում, եւ ասում է, նույնիսկ ասացին Աստված էլ ինձ հետ համաձայն է, եւ այստեղ մենք տեսնում ենք, որ Աստված ամեն ինչ անում է, որ մարդը այդպես չմտածի, բայց արի ուտես, երբ որ անում է, մարդը էլի ինքը իր վրա չի մտածում, մտածում է, որ ուրիշն է մեղավոր, եկեք հիմա փորձենք այս պատմություններից մի դաս քաղել, ուրեմն ինչ անի Տերը, որ ես խրատվեմ, պատժի, ասում եմ չէ, թե պատժի, մի գուցե կողմ լինենք, բայց պարսում է, մենք ոչ մեկը չենք ուզում պատժվել, բայց եմ նույն ժամանակ ուզում ենք, որ Աստված մեզ սիրի, Սուրբ գրքի մեջ մի տեղ այդպիսի գեղեցիկ խոսքեր կա, եւ այն օրը, ով Տեր, ես գովում եմ քեզ, կասես, ով Տեր, ես գովում եմ քեզ, որ ինձ վրա բարկացար, ուրեմն այն օրը մարդը գովելու է Աստծուն եւ ասի, գովում եմ քեզ, որ ինձ վրա բարկացար, այսինքն երբ որ Աստված բարկանում է, մարդը պետք է խրատվի, երբ որ խրատվում է, նա գովում է, կապված է, իսկ այստեղ մենք ինչ ենք տեսնում, թագավորը չի խրատվի, աննա ուղղնաշարք եղել է, մնացել է մինչև հիմա, ինչու, պատճառը մեկն է, ինքը իրեն չի փորձում քննել, ինքը իրեն չի ուզում քննել, ուսումնասիրել իր վիճակը, ասում է, իրավիճակը այդպես է, ես այդպես պետք է ապրեմ, չէ, իրավիճակը այդպես է, դու կարող ես ուրիշ ձև ապրել, կանայք, իրավիճակը այդպես է, մենք երեխային պետք է ուտենք, չէ, իրավիճակը այդպես է, դուք երեխային չպետք է ուտեք, միգուցե ձեզ կերակրեք երեխային, այսինքն ձեզ կտրտեք տակ երեխային, չէ, երեխային մենք պետք է ուտենք, սիրելիներ, երբ որ մենք ուսումնասիրում ենք, այս ամենը հասկանում ենք, որ մեղքը շատ զոր է, և մեղքը մեզ այնպես է
դեգրադացիայի ընթարկում, այսինքն այնպեսի վիճակ է մեզ տնում, կախված ենք լինում, որ մենք չենք իմանում, ինչ ենք անում, ինչի ենք անում, ինչու ենք անում, եւ ամեն ձևով դիմացնելու կարող ենք մեղադրել եւ ուղղակի արդարացնել, որ ես դրա հետ ոչ մի կապ չունեմ, ամեն ինչը պատասխանատուն Տերն է, ես կապ չունեմ։ Սուրբ գրքի մեջ շատ տեղեր կան, որ նկարագրում է, թե մարդը ինչպիսին է դառնում, երբ որ մեղավոր է լինում։ Բայց այս դեպքերում շատ գեղեցիկ է նկարագրած, թե ինչ է անում մարդը, երբ որ պատուհասը գալիս է, ոչ թե խրատվում է, այլ էլի ուրիշին է մեղադրել։ Ինչ անեմ ես։ Մեղադրեմ Աստծուն, կարող եմ իրավունք ունեմ, որովհետև հաջորդ օրը, երբ որ լույսը բացվում է, պարզվում է իսկապես թշնամու բանակը փախել է եւ ազատ է, բայց մինչեւ լույսը բացվելը կուզեի հիշել մի դրվագ եւս։ Երբ որ որոքները որոշում են, դե մեռնելա մեռնելա, գնանք թշնամու բանակ մտնենք, որպեսզի մի բան ուտենք, որոշել ենք ուղությամբ ինչ որ մի բան հայտարարել, կարծես տեսնում ճշմարիտ բանակը տեղում չէ։ Թագավորի ականջն են գցում, թագավորը տեսեք ինչ է պատասխանում։ Մի վարկյան, տասներկու համար, թագավորը վեր կացավ գիշերը, ասաց իր ծառաներին. «Թողեք ձեզ պատմեմ ասորիների մեզ արածը»։ Նրանք գիտեն, որ մենք սոված ենք եւ դուրս են գնացել բանակից, դաշտում թաքնվել են, ասել են, թե երբ որ քաղաքից դուրս գան, մենք նրանց ողջ որ բռնենք եւ քաղաք մտնենք։ Ուշադրություն դարձրա, նորից թագավորը ինչով է զբաղված։ Չի հավատում, չկա հավատք։ Ոչ մի ձևով հավատ չկա։ Նա ցույց է տալիս, որ Աստծուց ինչ որ բան է ուսում, բայց Աստված տալիս է, էլի չի ուսում։ Արդյոք թագավորի ականջն էին գցել, որ Եղիսեն ասել է, որ վաղը էժանություն կլինի, համոզված եմ այո։ Թագավորը հավատաց, ոչ մի դեռ, ինչպես իր նախարար, այնպես էլ ինքը չհավատաց։ Ինչ անել։ Իրավիճակի մեջ գտնվելու ժամանակ պետք է մենք հարց տանք դեպքերը, որ լինում են, ես ուզում եմ դրանց նայել իր Աստծո աչքերով, թե դրանց նայել իմ ուզած ձևով։ Բարձ տեսնում ենք, երբ որ մարդը դեպքերին նայում է իր ուզած ձևով, իր սրտի թելադրածով, ինչ է տեղ ունենում։ Նա պանիկայի մեջ է, մեղադրում է ամենքին, բաց իրանից, նա պատրաստ է իրենից թույլին ոչնչացնել, ինչպես կանայք իրենց հարազատ երեխաներին։ Ուրեմն, իրավիճակի մեջ, երբ որ մարդը ինքը իրեն ուզած ձևով է նայում, այդպես է վերաբերվում, դատապարտում է ամենքին, մեղադրում է ամենքին, իրավիճակից դուրս գալուց ինքը նվաստացնում է իրենից թույլերին։ Իսկ երբ որ մարդը իրավիճակին նայի Աստծո աչքերով, նա կհասկանա, որ ինքը խրատվում է, նա պետք է հոնարվի, նա պետք է ենթարկվի։ Հիմա կասեք, բա չէ՞ որ նա քուրծ էր հագել, չէ՞ որ դա խոնարհության նշան էր։ Արի ու տես, դեռ մարմնի վրա քուրց հագնելը սրտի խոնարհություն չէ։ Սրտի խոնարհությունը նրանից է կախված, որ դու լսում ես Աստծո ձայնը, ոչ թե մենակ մարմինը դες ցույց տալիս, որ ես խոնարհ եմ։ Դու կարող ես հարց շուտել, ծոն պահել օրերով, շաբաթներով, բայց քո սրտը չխոնարհվի։ Բայց կարող ես ծոն չպահել, բայց քո սիրտը այնքան խոնարհ լինի, որ դու հնազանդվես մինչև վերջ։ Ընդհանրացնենք ու փորձենք գնալ ավարտին, խրատներ վերցնելով։ Ուրեմն, դեպքերը կատարվեցին, դեպքերին պետք է ուշադրություն դարձնենք, որ մարդը վերաբերում է, թե ինչպես է ինքը իրեն դրսևորել Աստծո առաջ։ Ես դեպքին նայում եմ այդպես, կամ Աստված է կառավարում, կամ իրավիճակները ուղղակի այդպես է թելադրված։ Չկա Աստված, չկա Աստված, ամեն ինչ պատահական է։ Ենթադրություններով
առաջնորդված։ Ուրեմն, ամեն ինչ պատահական է, իզիս թույլին կարող եմ ուտել, ամեն ինչ պատահական է, հաստատ դավադրություն կա, ամեն ինչ պատահական է, Աստված չկա։ Եթե լիներ, ճշնամու նորից կտեղեկացներ ճշնամու գալը, ճշնամու վրա կորուստ կբերեր եւ այլն եւ այլն։ Եվ մարդը ինչի է հասնում, նրան է հասնում, որ բոլորին մեղադրում է, երբ որ ինքը դառնում է իրավիճակի տիրապետողը, այսինքն ինքն է նայում, թե ինչ է տեղի ունենում իր շուրջը։ Այդպիսի մարդու սուրբ գիրքը համարում է հպարտ մարդ։ Հետաքրքիր է, որ հպարտ մարդը Աստվածաշնչում համեմատվում է գուրքի հետ։ Եվ այդպիսի գաղափարախոսություն մենք շատ անգամներ կարող ենք տեսնել Սուրբ գրային տարբեր հատվածներում, որ հպարտությունը կրապարտության հետ է համեմատվում։ Եվ մի օրինակ բերեմ Ուկասի 16-րդ գլխի 16 համար։ Ամեն երոպե, ներողություն, 15 համար։ Բայց Աստված գիտե ձեր սրտերը, որտեղ մարդկանց առաջին բարձրը պիղծի Աստծո առաջին։ Պիղծը դա գուրկի հետ է կապվում, իսկ բարձրը, այսինքն մարդը, որ իրեն հպարտ է համար։ Սիրելիներ, իրավիճակը տեղի ունենում Եղիսեի պահվասքը համբերատար։ Նա գիտե ինչ է տեղի ունենալու։ Ինքն էլ է գտնվում քաղաքի ներսում, ինքն էլ է սովի մեջ։ Ինքը ոչ մեկին չի մեղադրում, ինքը ոչ մեկին չի ուտում, ինքը ոչ մի ձևով չի խուճապի ենթարկվում, հանգիստ ամեն ինչ է տանում, որտեղ գիտե, որտեղ տերն է ղեկավարը։ Նայում ենք մյուսներին։ Նրանք, թագավորը խուճապի մեջ էր, կանայք իր արեն ուտում, թեև նրանք կարծես թե Աստծոն էլ տալիս են, իրար են մեղադրում թագավորը։ Ինչ անեմ ես? Խոնարհվել, խոնարհվեմ եւ նորից խոնարհվեմ։ Խոնարհությունը տանում է փրկություն։ Խոնարհությունը դա սովորական ինչ որ խոնարհի բան չէ, խոնարհությունը նա, որ դու հնազանդում ես Աստծուն, այսինքն Աստծու ձայնը լսում ես։ Սուրբ գրքի մեջ գրված է, որ փրկությունը, բարի լուրը տրվում է հավատքի հնազանդության համար, այսինքն պետք է հնազանդություն, չկա մի բան, որ առանց խոնարհման, առանց հնազանդության։ Երբ որ դու դա ընդունում ես, ընդունում ես, որ Աստված է իրավիճակների տիրապետող, եւ դա ցույց է տալիս, որ դու ենթակա ես դառնում Աստծուն։ Դու այդ ժամանակ տիրոջը կանչում ես ինչ փրկիչ եւ Տեր, այսինքն իրավիճակներին տիրապետողը համարում ես միայն Տեր Հիսուսին։ Իսկ երբ որ դու ասում ես հավատացյալ ես, էլի Աստծուն ես տալիս, բայց դու ինչ որ ձևով չես հավատում, հա հավատում ես, բայց չես հավատում միջև վերջ, խոնար չես, թեև քուրձ էլ հակնես, բայց խոնար չես, դու Աստծո խոսքին չես վստահում, դու ուղղակի հպարտ մարդ ես, ես նմանապես, եթե այդպես եմ հպարտ մարդ է, եւ որոշում եմ ուրիշներին մեղադրել, ուրիշներին դատել։ Ուզեի հիշենք, հպարտները երկրի վրա չեն ապրելու, ինչու, որովհետեւ նրանք են որոշում, թե ինչ է տեղի ունենում իրենց շորջը, իսկ խոնարները ընդունում են, որ Աստված ինչ ասի, այդպես պետք է լինի, եւ իրենց շուրջը պատահած ամեն ինչի հետ փորձում են ոչ թե համակերպել, այլ ընդունել Տերը տվեց այնպես, ինչպես որ պետք էր։ Կուզեի հիշենք Հոբին, երբ որ որդիները մահացան, ասաց՝ տիրոջը փառք Տերը տվեց։ Դա դաժան բան է, այդպիսի ժամանակներում այդպիսի խոսք ասել, բայց դա ամենակարևոր բաներից մեկն է, երբ որ դու խոնարհվում ես, երբ որ դու վստահում ես, երբ որ գիտես, որ Տերն է նույնիսկ ճնճղուկը, որ պետք է ընկնի գետնին, թույլ տալիս, իր գիտությամբ է այդ լինում։ Երբ որ այդպես է, մենք
Հաստատ ասեմ ձեզ, որ հաղթանակած ենք, որովհետև հնազանդությունով է, որ լինում է փրկությունը, որովհետև առանց հնազանդության ոչ մեկը չի փրկվի։ Եվ ես ուզեի հիշենք խոսքերից մեկը, որ գրված է Հակոբոս 4:7-ում. Արդ հնազանդեցեք Աստծուն, հակառակացեք Սատանային և կփախչի։ Այստեղ հատուկ գրված է հնազանդեցեք, այսինքն պետք է մարդը հնազանդվի, չկա ուրիշ տարբերակ։ Պետրոս 5-րդ գլուխ, առաջ Պետրոս 5-րդ գլուխ, լսեք ինչ գեղեցիկ խոսքեր են։ Այդպես էլ դուք երիտասարդներ հնազանդեցեք ձերերին, ամենդ իրար հնազանդելով խոնարհություն հագեք, որ Աստված անբարտավաններին հակառակ է գնում, բայց խոնարհներին շնորհք է տալիս։ Խոնարհեցեք, խոնարհեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որ ձեզ բարձրացնի ժամանակում։ Ձեր բոլոր հոգսերը նրա վրա գցեք, որտեղ նա հոգս է անում ձեզ համար։ Այս այն, որը պետք է։ Երիսեն խաղաղ էր, որտեղ հնազանդվել էր, քաղաքի թագավորը անհնազանդ էր ու պանիկայի մեջ էր և ամեն ձևով դրսևորում էր իրեն այնպես, և բոլորը մեղավոր են բաց իրենից, թեև ինքն է մեղավոր։ Եկեք խոնարհվենք, եկեք հնազանդվենք, եկեք իրավիճակներում մեզ դրսևորենք այնպես, ինչպես որ պետք է, հիշելով, որ եթե Տերը դա թույլ է տվել, ես ինձ ինչպես պետք է դրսևորեմ, տիրոջը լսելով, խոնարհաբար համակերպելով, չուտելով իզնիս թույլին, չմեղադրելով մյուսներին, չոչնչացնելով իմ շուրջը եղած ոչ մեկին, այլ խոնարհվելով մինչև վերջ։ Թող Տերը մեզ ամենքիս օրհնի։ Մեր թանկագին Տեր, Բողոմոց Աստված, խնդրում ենք, օրհնիր մեզ, մաքրիր մեզ, սրբիր մեզ, օգնիր, որպեսզի ամենքս կարողանանք խոնարհվել քո հզոր ձեռքի տակ, և քո հզոր ձեռքի տակ խոնարհվելով վստահենք, որ դու ես կառավարում մեր կյանքը։ Եթե մահի ձորով էլ գնամ, քեզից չպետք է ուսափեմ, այլ ասեմ, Տերը իմ հետ է, չասեմ վերջ թողել ես, այլ քեզ մեծ արեմ, հավատալով, որ քո ձեռքը ամեն տեղ է հասանելի։ Օրհնիր ամենքիս և փառավորիր, օգնիր իրավիճակների մեջ միշտ քո ձեռքը տեսնել, Փառք որդուն, Հորը և Սուրբ Հոգու, ամեն։ Ամեն։ Շնորհակալություն։ Մի քիչ ինտերնետի խնդիրներ էին, մոտ էր, թե քո մոտ կտրտվելով էր լսվում։ Ամեն դեպքում հույսով եմ յուրաքանչյուրը կարող է, կարողացավ լսել մինչև վերջ և հեռացալի այս վերձը լսել։ Այսքանը մեր ծառայությունը, շնորհակալություն, որ միացաք Աստված թող ձեզ օրհնի ձեր շաբաթը, շնորհակալություն Կարեն, մինչև մյուս շաբաթ կհանդիպենք, ստեսություն։ Հաջորդ։